Օրը սկսվում է մի եռուն շուկայում, որտեղ առօրյան թաքցնում է այնպիսի չարաշահումներ, որոնց դեմ ոչ ոք այլս չի համարձակվում ձայն բարձրացնել։ Մի փխրուն տարեց կին ընկնում է 100 կիլոգրամանոց պարկի ծանրության տակ, մինչդեռ մեղավոր հայացքները խուսափում են դաժանության հետ առերեսումից։ Բայց մի միլիոնատեր, արտաքուստ հասարակ, ընդհատում է այդ շղթան մի շարժումով, որը կոտրում է հավաքական լռությունը։ Այն, ինչ ոչ ոք չէր էլ պատկերացնում, այն էր, որ այդ մարդը կնոջ կորած որդին էր, որ նրա ժամանումը կփոխեր ամեն ինչ։ Եթե այս պատմությունը ձեզ հետաքրքրեց, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, ասեք մեզ, թե որ քաղաքից եք մեզ դիտում։ Շարունակեցինք։ Լուսաբացը դանդաղ սողոսկում էր Երանի վրայով, նարնջագույնով ներկելով քաղաքը գրկող լեռները։ Գումի շուկայում արի առաջին ճառագայթները դեռ պայքարում էին բարձր առաստաղից կախված դեղնավուն լամպերի լույսի դեմ, լուսավորելով նեղ միջանցքները, որտեղ հասած մրգերի բույրը խառնվում էր թարմ եփած սուրճի սուր բուրմունքին։ Դա կյանքով լի վայր էր, որտեղ ձայները խաչվում էին շտապողական սակարկությունների մեջ, որտեղ ձեռքի սայլակները ճռճռում էին մաշված հատակին, որտեղ ամեն առավոտ իր հետ բերում էր պայքարիս մեկ օրվա խոստումը։ Այդ շուկան թաղամասի բաբախող սիրտն էր։ Ամբողջ սերունդներ էին մեծացել այդ վաճառասեղանների միջ, սովորելով առքուվաճառքի, սակարկելու, գոյատելու արհեստը։ Բաց աղյուսե պատերը պահում էին տասնամյակների պատմություններ, հին ջրհեղեղների հետքեր, սիրահար զույգերի անուններով դանակի խազեր, ֆուտբոլային թիմերի գրաֆիտիներ։ Գլխավոր միջանցքում կրպակները սեղմված էին կողք կողքի, առաջարկելով ամեն ինչից մի քիչ, լուսադեմին քաղված թարմ բանջարեղեն, սպիտակ կտորի մեջ փաթաթված տնական պանիրներ, փայտե վանդակներում կչկչացող կենդանի հավեր, համեմունքներ, որոնք օդը բուրում էին առատաձեռն ճաշերի խոստումներով։ Տիկին Անահիտը լավ գիտեր այդ հատակը։ Նրա բոբիկ ոտքերը, պաշտպանված միայն հին հողաթափերով, որոնք այլս լավ չէին բռնում, այնտեղ էին կանգնում արդեն ավելի քան 3 տասնամյակ։ Նա շուկա էր եկել դեռ երիտասարդ, հղի իր առաջնեկով, ազնիվ աշխատանք փնտրելով իր ծնվելիք երեխային պահելու համար։ Այն ժամանակ նրա ձեռքերն ուժեղ էին, ոտքերն ամուր, նա առանց բողոքելու արկղեր էր տեղափոխում, հպարտանալով իր քրտինքով վաստակած յուրաքանչյուր լումայով։ Բայց տարիները դաժան էին եղել։ Կյանքն իր գինն էր պահանջել յուրաքանչյուր կնճիռի, յուրաքանչյուր ցավոտ հոդի, յուրաքանչյուր անքուն գիշերվա դիմաց։ Բայց այդ առավոտ, 68 տարեկանում, նրա մարմինը կարծես ավելի ծանր էր, քան երբևէ։ Դողացող ձեռքերը բռնել էին 100 կիլոգրամանոց կարտոֆիլի պարկի բռնակից, նրա ծնկները, որոնք ուռել էին երբեք չբուժված արթրոզից, սպառնում էին ամեն պահի տեղի տալ։ Նա խորը շունչ քաշեց, փորձելով ուժ գտնել այնտեղ, որտեղ այլս չկար, իր մեջ պահած ողջ վճռականությամբ քաշեց ծանրությունը։ Պարկը հազիվ պոկվեց գետնից։ Անահիտը սուր ծակոց զգաց ողնաշարում, այնքան ուժեղ, որ ակամա տնքոց դուրս թռավ շուրթերից։ Բայց նա չէր կարող կանգ առնել։ Չէր կարող հրաժարվել աշխատանքից։ Նրա թոռները, Տիգրանն ու Մանեն, տանը սպասում էին, իսկ սառնարանը գրեթե դատարկ էր։ Ամսվա գումարը վերջացել էր նախորդ շաբաթ, այն մի քանի դրամը, որ առաջարկում էր շուկայի տիրուհի Սեդա Ղազարյանը, տարբերությունն էր ուտելու սոված քնելու միջ։ Սեդան տպավորիչ կազմվածքով կին էր։ Բարձրահասակ, լայնաթիկունք, նա ղեկավարում էր այդ տարածքը, կարծես դա իր անձնական կայսրությունը լիներ։ Նրա ձայնը միջանցքներում արձագանքում էր այնպիսի հեղինակությամբ, որին ոչ ոք չէր համարձակվում մարտահրավեր նետել։ Բոլորը գիտեին, որ Սեդա Ղազարյանի ճանապարհը կտրել նշանակում է կորցնել ապրուստի միջոցը, վտարվել այն տարածքից, որտեղ այդքան շատերը կախված էին փշրանքներից, գոյատելու համար։ Նա ոչ միայն խիստ էր։ Նա դաժան էր սարսափելի բնականությամբ, կարծես ուրիշի տառապանքը իրերի կարգի անհրաժեշտ մաս լիներ։ Այդ առավոտ Սեդան ձեռքերը խաչած դիտում էր Անահիտին, շուրթերի անկյունում ծռ ժպիտով։ Նա գիտեր, որ տարեց կինը չի կարողանա միայնակ տանել այդ ծանրությունը։ Գիտեր, չէր մտահոգվում։ Ընդհակառակը, այդ հայացքում կար մի բան, որը սահմանակից էր հաճույքին, մի մռայլ բավականություն, տեսնելու, թե մինչ ուր կարող է հասնել մեկի հուսահատությունը։ Տիկին Անահիտը նորից փորձեց բարձրացնել պարկը։ Նրա ձեռքերը դողում էին, մկանները ճչում էին բողոքից, բայց նա չէր հանձնվում։ Չէր կարող հանձնվել։ Նրա շուրջը վաճառականներն ու շուկայի աշխատողները հայացքները փախցնում էին, ծածնելով, թե չեն տեսնում, չափազանց զբաղված իրենց սեփական հոգսերով։ Ոմանք ամոթ էին զգում, մյուսները՝ վախ։ Բայց ոչ ոք չէր շարժվում։ Անարդարությունն այնտեղ դարձել էր բնապատկերի մի մաս, անտեսանելի այնքան կրկնվելուց։
Հենց այդ պահին Անահիտի ձախ ծունկը վերջապես տեղի տվեց։ Նա կողքի վրա ընկավ, պարկը խուլ բախյունով տապալվեց, կարտոֆիլները թափելով հատակին։ Ցավն անմիջապես եկավ, կտրող, ճառագայթելով ծնկոսկրից մինչ աստր։ Անահիտը գծեց շուրթը, լացը զսպելու համար, բայց արցունքներն այնուամենայնիվ եկան, տաք ու լուռ, հոսելով կնճռոտ դեմքով, մինչ նա փորձում էր ոտքի կանգնել։ Դրանք միայն ֆիզիկական ցավի արցունքներ չէին։ Դա այնտեղ, կեղտոտ հատակին ընկած, բոլորի հայացքների առաջ մերկացած լինելու նվաստացումն էր։ Դա մի մարմնի հիասթափությունն էր, որն այլս առաջվա պես չէր ենթարկվում, մի ուժի, որը սպառվել էր տասնամյակ առ տասնամյակ, երբեք վերականգնվելու ժամանակ չունենալով։ Դա խորը վախն էր, որ եթե չկարողանա ոտքի կանգնել, եթե չկարողանա ավարտել այդ աշխատանքը, իր թոռներս մեկ անգամ սոված կքնեն։ Եվ դա, ցանկացած ցավից ավելի, անտանելի էր։ Սեդան մոտեցավ ամուր քայլերով, կրունկը հատակին խփելով դատավճռի պես։ Նա նայեց ընկած տարեց կնոջը, թափված կարտոֆիլներին, վաճառականներին, որոնք այժմ դիտում էին վատ թաքցրած անհարմարությամբ։ Նրա ձայնը կտրեց օդը։ Մի կարտոֆիլ տանելու էլ պետք չես, անպետք պառավ։ Հիմա բոլորը հավաքիր գետնից, ու եթե մեկը կեղտոտվի, աշխատավարձիցդ կպահեմ։ Խոսքերն Անահիտի վրա քարերի պես ընկան։ Նա գլուխը կախեց, ամոթահար, բոլորի առաջ նվաստացած, սկսեց մեկ առ մեկ հավաքել կարտոֆիլները, անտեսելով ծնկների ցավը, անտեսելով համառորեն թափվող արցունքները։ Նա սովոր էր դրան։ Այդքան տարիների ընթացքում սովորել էր, որ բողոքելը միայն ավելի շատ տառապանք է բերում, որ լուռ ընդունելը գոյատելու միակ ձն է։ Հենց այդ պահին մի տարբերվող ներկայություն անցավ միջանցքով։ Քայլերն ամուր էին, բայց ոչ շտապողական։ Ոչ մի ավելորդ աղմուկ, ոչ մի ցուցադրականություն, պարզապես մի էներգիա, որը փոխում էր շրջապատի օդը։ Որոշ վաճառականներ հետաքրքրությամբ գլուխները բարձրացրին։ Սեդան զգաց նախքան տեսնելը։ Այնտեղ մեկը կար, որը չէր պատկանում այդ վայրին, մեկը, որն իր հետ լուռ հեղինակություն էր կրում, իրենից տարբերվող։ Արման Մանուկյանը հագել էր մուգ ջինսե տաբած սպիտակ վուշե վերնաշապիկ, հասարակ, առանց տեսանելի բրենդների։ Նրա մեջ ոչինչ չէր գոռում հարստության մասին, բայց ամեն ինչ վկայում էր ինքնատիրապետման մասին։ Նրա շագանակագույն աչքերն ուշադրությամբ զննում էին շուկան, նկատելով յուրաքանչյուր մանրուք, յուրաքանչյուր շարժում։ Նա այնտեղ էր աշխատանքի բերումով, այցելում էր տարածաշրջանի մատակարարներին։ Օրգանական արտադրանքի նոր գծի համար, որը նրա բիզնես խումբը մտադիր էր թողարկել։ Արմանը միշտ սիրել էր այդ տեսակի այցելությունները։ Հեռու օթորակվող գրասենյակներից անվերջ ժողովներից նա նախընտրում էր լինել արտադրամասերում, պահեստներում, շուկաներում, մոտիկից տեսնելով, թե ինչպես են իրերն իրականում աշխատում։ Նա իր որդեգիր հորից սովորել էր, որ իսկական գործարարը հեռվից չի ղեկավարում, այլ ճանաչում է իր բիզն յուրաքանչյուր պտուտակը։ Եվ թե Արմանը կառուցել էր հարգալից կայսրություն, երբեք չէր կորցրել անհրաժեշտության դեպքում ձեռքերը կեղտոտելու սովորությունը։ Բայց այն, ինչ տեսավ այդ առավոտ, ստիպեց նրան կանգ առնել ճանապարհի կեսին։ Մի տարեց կին, ծնկաչոք գետնին, հավաքում էր կարտոֆիլներ, լուռ լաց լինելով։ Մեկ այլ կին, ոտքի վրա, սառնասրտորեն դիտում էր։ Տասնյակ մարդիկ շուրջ բոլորը համր, բոլորը լռությամբ հանցակից։ Արմանի ներսում ինչ-որ բան շուռ եկավ։ Դա պարզապես վրդովմունք չէր։ Դա ավելի խորն էր, մի ներքին ընդվզում, որը նա չէր կարողանում բացատրել։ Նա զգաց, կարծես այդ տեսարանը դիպչում էր մի հին վերքի, իր ներսում թաքնված մի տեղի, որը հազվադեպ էր երան գալիս։ Առանց երկու անգամ մտածելու, Արմանը կռացավ տիկին Անահիտի կողքին։ Գետնից մի քանի կարտոֆիլ վերցրեց դրեց պարկի մեջ։ Տարեց կինը զարմացած աչքերը բարձրացրեց հանդիպեց մի երիտասարդ տղամարդու դեմքի, թերս 30-ն անց, որը նրան նայում էր այնպիսի քնքշությամբ, որը նա այլս ոչ մի տեղ չէր սպասում գտնել։ Տիկին, վնասվել եք, ասաց նա, ձայնը ցածր, բայց ամուր։ Դուք չպետք է սա միայնակ տանեք։ Անահիտը փորձեց ժպտալ, բայց դա տխուր, հոգնած ժպիտ էր։ Լավ է, տղա ջան։ Ես սովոր եմ։ Պետք է աշխատեմ, թոռներ ունեմ պահելու։ Արմանը զգաց, թե ինչպես սեղմվեց կուրծքը։ Սովոր եմ։ Բառը խորը տխրությամբ արձագանքեց նրա ներսում։ Ոչ ոք չպետք է սովորեր դրան։ Նա աչքերը բարձրացրեց հանդիպեց Սեդայի հայացքին, որն այժմ նրան նայում էր զայրույթի անվստահության խառնուրդով։ Դու ով ես, հարցրեց նա, ձայնը կոշտ։ Մի խառնվիր քո գործին։
Արմանը դանդաղ ոտքի կանգնեց, զգուշորեն օգնելով Անահիտին բարձրանալ։ Նա անմիջապես չպատասխանեց։ Պարզապես դիմացավ Սեդայի հայացքին, այդ լռության մեջ կար մի ուժ, որը նա չէր սպասում գտնել։ Իմ անունը Արման Մանուկյան է։ Եվ կարծում եմ, սա հենց իմ գործն է։ Սեդան կկոցեց աչքերը։ Անունը նրան լիովին անծանոթ չէր, բայց նա չէր կարողանում տեղը բերել։ Արմանը նկատեց տատանումը, շարունակեց, ձայնը հանգիստ, բայց հեղինակությամբ լի։ Ես Մանուկյան գրուպ սննդի ընկերության նախագահն եմ։ Գուցե լսել եք։ Մենք մատակարարում ենք Հայաստանի շուկաների մեծ մասին։ Եվ այսօր այստեղ եմ հենց նոր գործընկերներ գնահատելու համար։ Սեդայի դեմքը թեթակի գունատվեց։ Մանուկյան գրուպը հզոր ուժ էր տարածաշրջանում։ Բոլորը գիտեին։ Եվ եթե այդ մարդն իրոք այն էր, ով ասում էր, ապա նա հենց նոր հսկայական սխալ էր գործել, նրան անհարգալից վերաբերվելով։ Բայց Սեդան այն տեսակը չէր, որ հեշտությամբ նահանջեր։ Նա խաչեց ձեռքերը, փորձելով վերականգնել վերահսկողությունը։ Սա ներքին հարց է, պարոն Մանուկյան։ Այս պառավն այստեղ աշխատում է, որովհետև ուզում է։ Ոչ ոք նրան չի ստիպում։ Արմանը մի քայլ առաջ արեց, նրա ձայնը, թե դեռ զուսպ, պողպատե երանգ ստացավ։ Ոչ ոք չի ստիպում։ Նա հազիվ է ոտքի վրա կանգնում։ Վնասված է։ Եվ դուք նրան հրապարակավ նվաստացնում եք, մինչ բոլորը դիտում են։ Սա աշխատանք չէ։ Սա շահագործում է։ Հաջորդած լռությունը խիտ էր։ Վաճառականները դադարեցրին իրենց գործերը։ Ոմանք զգուշորեն մոտեցան, հետաքրքրությունից դրդված, մյուսները նահանջեցին, վախենալով խառնվել։ Սեդան զգաց բոլորի հայացքներն իր վրա, երկար տարիների մեջ առաջին անգամ զգաց, թե ինչպես է իր իշխանությունը տատանվում։ Անահիտն իր հերթին խուճապի մեջ էր։ Նա թեթակի քաշեց Արմանի թքից, ձայնը դողացող։ Խնդրում եմ, տղա ջան, պետք չէ խառնվել։ Ես լավ եմ, իսկապես։ Խառնաշփոթ չեմ ուզում։ Տիկին Սեդան կարող է ինձ գործից հանել, ու այդ ժամանակ ես ոչինչ չեմ ունենա։ Արմանը նայեց նրան, այն, ինչ տեսավ այդ հոգնած աչքերում, կոտրեց նրա սիրտը։ Վախ։ Հաշտվողականություն։ Մի կին, որը սովորել էր ընդունել անընդունելին, որովհետև այլընտրանքն ավելի վատն էր։ Նա քնքշորեն դիպավ նրա ուսին։ Դուք ոչինչ չեք կորցնի, խոստանում եմ։ Եվ ոչ ոք ձեզ չի վնասի։ Սեդան կոշտ ծիծաղեց, փորձելով վերականգնել վերահսկողությունը։ Դուք այստեղ հեղինակություն չունեք, պարոն Մանուկյան։ Այս շուկան իմն է։ Ես եմ հրամայում որոշում, ինչպես ճիշտ եմ գտնում։ Արմանը նայեց նրան, նրա ձայնը ցածր դուրս եկավ, բայց յուրաքանչյուր բառը դիպուկ հարված էր։ Ապա գուցե ժամանակն է, որ ինչ-որ մեկը վերանայի, թե ինչպես եք դուք հրամայում։ Ես կպահանջեմ այս հաստատության ամբողջական ստուգում։ Աշխատանքային պայմաններ, անվտանգություն, պայմանագրեր, ամեն ինչ։ Եվ եթե պարզեմ, որ սա սովորական ելույթ է, որ այլ մարդկանց էլ են այսպես վերաբերվում, երաշխավորում եմ, որ այս լիցենզիան երկար չի գործի։ Սեդայի դեմքը փակվեց զսպված ատելության արտահայտությամբ։ Նա գիտեր, որ նա բլեֆ չի անում։ Արման Մանուկյանի պես մարդն ուներ ազդեցություն, ռեսուրսներ, կապեր։ Նա իսկապես կարող էր լուրջ խնդիրներ ստեղծել։ Բայց Սեդան առանց պայքարի չէր զիջելու։ Սա հետապնդում է, ասաց նա, ձայնը բարձրացնելով, որ բոլորը լսեն։ Այս մարդը հայտնվում է այստեղ ոչ մի տեղից, խառնվում է ուրիշի գործերին, հիմա ուզում է փակել իմ ազնիվ Արտուրը։ Ազնիվ, կրկնեց Արմանը, ձայնը լի դառը հեգնանքով։ Շուրջ բոլորը նայեք, տիկին Սեդա։ Տեսեք վախը բոլորի աչքերում։ Սա ազնվություն չէ։ Սա բռնապետություն է։ Անահիտը, վախեցած, փորձում էր հեռանալ, բայց Արմանը քնքշորեն բռնեց նրա ձեռքը։ Դուք այլս կարիք չունեք այս ծանրությունը միայնակ տանելու։ Ես կապահովեմ, որ դուք օգնություն ստանաք։ Տիկին Անահիտը գլուխը թափահարեց, արցունքները նորից սկսեցին հոսել։ Դուք չեք հասկանում։ Ինձ գումար է պետք։ Ես 2 թոռ ունեմ տանը։ Նրանք ինձնից են կախված։ Եթե ես չաշխատեմ, նրանք սոված կմնան։ Արմանը զգաց, որ իր ներսում ինչ-որ բան խորապես շարժվեց։ Այդ խոսքերը դիպան մի զգայուն լարի, որի գոյության մասին նա չգիտեր։ Թոռներ։ Պատասխանատվություն։
Գոյատում։ Հանկարծ նա այլս չէր տեսնում պարզապես շահագործվող մի տարեց կնոջ։ Նա տեսնում էր ցավի, զոհաբերության մի ամբողջ պատմություն, մի ամբողջ կյանք, կրելով ծանրություններ, որոնք երբեք չպետք է միայնակ կրեր։ Քանի՞ տարեկան են ձեր թոռները, հարցրեց նա մեղմորեն։ Տիգրանը 15 է, Մանեն 12, պատասխանեց Անահիտը, ձայնը խեղդված։ Ես եմ նրանց խնամում, երբ մայրը մահացավ։ Նրանք իմ ունեցած-չունեցածն են։ Արմանը գլխով արեց, մի նոր վճռականություն տիրեց նրան։ Ես ձեզ կօգնեմ։ Ոչ թե ողորմությամբ, այլ արժանապատվությամբ։ Ես կապահովեմ արդար աշխատանք, պատշաճ վարձատրությամբ, կերաշխավորեմ, որ ձեր թոռներն ունենան այն, ինչ իրենց պետք է։ Սեդան անհավատորեն փնչացրեց։ Այս ինչ հեքիաթ է։ Դուք հազիվ եք ճանաչում այս կնոջը, արդեն ուզում եք հերոս խաղալ։ Արմանը շրջվեց դեպի նա, նրա հայացքը գրանիտի պես կարծր էր։ Ես հերոս չեմ խաղում։ Ես անում եմ այն, ինչ ցանկացած պարկեշտ մարդ կաներ։ Եվ եթե դուք չեք կարողանում դա հասկանալ, ապա իսկապես չպետք է ոչ մի տեղի ղեկավար լինեք։ Լարվածությունը շոշափելի էր։ Վաճառականները շշնջում էին իրար մեջ։ Ոմանք լուր սատարում էին Արմանին, մյուսները վախենում էին հետանքներից։ Սեդան գիտեր, որ դիրքերը կորցրել է, բայց պասիվ չէր ընդունելու դա։ Դուք դրա համար կզղջաք, ասաց նա, ձայնը ցածր սպառնալից։ Դուք չգիտեք, թե ում հետ եք գործ բռնել։ Արմանը կիսաժպտաց, առանց հումորի։ Իրականում, կարծում եմ, դուք եք, որ չգիտեք։ Ցտեսություն, տիկին Սեդա։ Նա շրջվեց, օգնելով տիկին Անահիտին դուրս գալ շուկայից։ Նա դողում էր, դեռ շոկի մեջ այն ամենից, ինչ տեղի էր ունեցել։ Նրա մի մասը չէր հավատում, որ դա իրականություն է։ Ոչ ոք երբեք այդպես նրա կողքին չէր կանգնել։ Ոչ ոք երբեք նրա պատճառով Սեդա Ղազարյանի դեմ դուրս չէր եկել։ Միջանցքներով քայլելիս Արմանը տարօրինակ բան էր զգում իր ներսում։ Մի անհանգստություն, որը չէր կարողանում անվանել։ Նա նայեց իր կողքի այդ փխրուն կնոջը, կոշտացած ձեռքերին, ժամանակի տառապանքի հետքերով դեմքին, զգաց, կարծես նայում է ինչ-որ ծանոթ բանի։ Կարծես, ինչ-որ անբացատրելի կերպով, այդ ցավը միայն նրանը չէր։ Դա անհեթեթ զգացողություն էր, նա գիտեր։ Հենց նոր էր ծանոթացել այդ կնոջ հետ։ Ոչ մի տրամաբանական պատճառ չկար այդ իրավիճակի հետ այդքան խորապես կապված զգալու համար։ Բայց ճշմարտությունն այն էր, որ Արմանը մեծացել էր մշտական օտարվածության զգացումով, մի լուր անհանգստությամբ, որը երբեք լիովին չէր անհետանում։ Նրա որդեգիր ծնողները, Արթուր Մարինե Մանուկյանները, նրան ամեն ինչ տվել էին, կրթություն լավագույն դպրոցներում, ճանապարհորդություններ արտասահման, փայլուն ապագա։ Բայց միշտ մի կտոր պակասում էր իր սեփական կյանքի գլուխկոտրուկում, մի անպատասխան հարց, որը կախված էր նրա գոյության վրա։ Ո՞վ էր նա իրականում։ Որտեղից էր եկել։ Ինչու, նույնիսկ շքեղությամբ հնարավորություններով շրջապատված, նա զգում էր այդ տարօրինակ դատարկությունը, այդ ցուրտը, որը ոչ մի վերմակ չէր կարողանում տաքացնել։ Բայց նա չէր կարողանում հասկանալ, թե ինչու։ Տիկին Անահիտի տունը գտնվում էր Մալաթիայի նեղ փողոցներից մեկում, որտեղ թափված պատերն ու անհարթ մայթերը պատմում էին առաջընթացից մոռացված մի վայրի պատմությունը։ Դա պարզ կառույց էր, 3 նեղ սենյակներով, թիթեղյա տանիքով, որը չափազանց տաքանում էր ամռանը, անխնա ներս թողնում ցուրտը ձմռանը։ Պատերը բաց աղյուսից էին, երբեք չսվաղված գումարի բացակայության պատճառով, երկաթե դարպասն ուներ հին ժանգ, որը ոչ մի ներկ այլս չէր կարող թաքցնել։ Բայց հենց այնտեղ էր Անահիտը կառուցել իր տունը, որտեղ մեծացրել էր երեխաներին, հիմա մեծացնում էր թոռներին, որտեղ յուրաքանչյուր անկյուն պահում էր մի ամբողջ կյանքի պայքարի դիմադրության հիշողություններ։ Այդ պատերը լսել էին լուսադեմի լացեր, երեխաների ծիծաղ, հուսահատության պահերին մրմնջացած աղոթքներ։ Արմանը պնդեց, որ այդ առավոտ նրան տուն ուղեկցի։ Անահիտը փորձեց հրաժարվել, ամաչելով իր աղքատությունը ցույց տալ նրա պես մարդուն, բայց Արմանը ոչը որպես պատասխան չընդունեց։ Նա կանչեց իր վարորդին Գագիկին, միջին տարիքի մի մարդու, որը տարիներ շարունակ աշխատում էր Մանուկյանների ընտանիքի հետ, խնդրեց, որ մեքենան զգուշորեն վարի մինչ այն հասցեն, որը Անահիտը դժկամորեն ի վերջո տվեց։ Ճանապարհին Անահիտը ձեռքերը խաչած պահում էր ծնկներին, աչքերը հառած պատուհանին, կարծես չէր կարողանում հավատալ, որ այնտեղ է, այդ շքեղ մեքենայի մեջ, այնպիսի քնքշությամբ վերաբերմունքի արժանանալով, որը կարծես պատկանում էր իր աշխարհից տարբերվող մի աշխարհի։
Արմանը լուր դիտում էր նրա պրոֆիլը, նկատելով դեմքի յուրաքանչյուր հետք, յուրաքանչյուր խորը կնճիռ, որը գծում էր կուտակված տառապանքի քարտեզը։ Այդ կնոջ մեջ կար մի բան, որն անբացատրելի կերպով հուզում էր նրան։ Դա պարզապես կարեկցանք չէր։ Դա ավելի ներքին, ավելի խորն էր, կարծես նա նայում էր իր մի մասին, որը երբեք չէր ճանաչել։ Զգացողությունն անհանգստացնում էր նրան, որովհետև իմաստ չուներ։ Նա մեծացել էր հարուստ ընտանիքում, երբեք կարիք չէր տեսել, երբեք չէր ճանաչել սովը կամ լքվածությունը։ Ապա ինչու էր այդքան տարօրինակ կերպով կապված զգում այդ ցավին։ Երբ հասան փողոց, Գագիկը դժվարությամբ կայանեց մեքենան նեղ տարածքում։ Արմանն առաջինն իջավ, ձեռքը մեկնեց, օգնելու տիկին Անահիտին։ Նա ընդունեց, դեռ ամաչկոտ, դանդաղ քայլեց դեպի մաշված փայտե դուռը, որը տանում էր դեպի իր տուն։ Նախքան նա կհասցներ բացել, դուռը ճռալով բացվեց։ Երկու դեռահաս հայտնվեցին բացվածքում, աչքերը լայն բացված զարմանքից, տեսնելով տատիկին այդպիսի մեքենայով ժամանելիս։ Տատի, բացականչեց ավելի բարձրահասակ տղան, ձայնի մեջ ակնհայտ անհանգստությամբ։ Ինչ է պատահել։ Վնասվել ես։ Դա Տիգրանն էր, 15 տարեկան, նիհար, բայց իր տարիքի համար բարձրահասակ, խառնված գանգուր մազերով խելացի հայացքով, որը մատնում էր մեկին, ով վաղ էր սովորել կարդալ իր շուրջը աշխարհը։ Նրա կողքին Մանեն, 12 տարեկան, բռնել էր եղբոր ձեռքը, մեծ աչքերը հառած տատիկին նրան ուղեկցող անծանոթին։ Լավ է, սիրելիներս, ասաց Անահիտը, ձայնը հոգնած։ Ուղղակի մի փոքր խնդիր ունեցա շուկայում, բայց այս երիտասարդն ինձ օգնեց։ Արմանը մի քայլ առաջ արեց, բարի ժպիտ առաջարկելով։ Իմ անունը Արման է։ Ձեր տատիկն ընկել էր, բայց լավ է։ Ես ուղղակի ուզում էի համոզվել, որ նա անվտանգ տուն կհասնի։ Տիգրանը կասկածամտորեն նայեց Արմանից տատիկին։ Պաշտպանական բնաստն ավելի բարձր խոսեց։ Նա գիտեր այդ թաղամասը, գիտեր վտանգները, գիտեր, թե ինչպես կարող են մարդիկ դաժան կամ կեղծ լինել։ Եվ մի հարուստ մարդ, որը հայտնվում է ոչ մի տեղից, իր տատիկին օգնելու համար, լավ բանի նշան չէր։ Շնորհակալություն, որ բերեցիք նրան, ասաց նա, ձայնը զուսպ։ Մենք այստեղից կխնամենք նրան։ Արմանը գլխով արեց, հարգելով տղայի անվստահությունը։ Դա հասկանալի էր։ Բայց նախքան լիովին հեռանալը, նա գրպանից հանեց այցեքարտ մեկնեց Տիգրանին։ Եթե որե բանի կարիք ունենաք, զանգահարեք ինձ։ Ես լուրջ եմ ասում։ Տիգրանը վերցրեց քարտը, կարդաց տպված անունը, աչքերը լայն բացվեցին։ Մանուկյան գրուպ, սննդի ընկերություն։ Նա տեսել էր այդ անունը քաղաքի բեռնատարների վրա, հեռուստացույցի գովազդներում։ Դա հսկայական ընկերություն էր։ Եվ սեփականատերն այնտեղ էր, իրենց տան դռան առաջ, օգնություն առաջարկում։ Արմանը նկատեց տղայի արտահայտության փոփոխությունը։ Գիտեմ, որ տարօրինակ է թվում, ասաց նա, ձայնը անկեղծ։ Բայց այն, ինչ տեսա այսօր շուկայում, ճիշտ չէր։ Եվ ես իսկապես ուզում եմ օգնել։ Ձեր տատիկը չպետք է իրեն սպանի այդպես աշխատելով։ Նա արժանի է արժանապատվության, հանգստի։ Մանեն, որը մինչ այդ լուռ էր մնացել, մի քայլ առաջ արեց։ Նրա ձայնը մեղմ էր, գրեթե շշուկ։ Դուք խոստանում եք, որ տատիկին չեք վնասի։ Որովհետև շատ մարդիկ արդեն խոստացել են օգնել ու միայն ավելի են վատացրել։ Արմանը կռացավ, աղջկա հասակին հավասարվելու համար, ուղիղ նայելով նրա աչքերին։ Ես խոստանում եմ։ Թույլ չեմ տա, որ որևէ վատ բան պատահի նրա կամ ձեզ հետ։ Այդ հայացքում այնքան անկեղծություն կար, որ նույնիսկ Տիգրանը, իր ողջ բնական անվստահությամբ, զգաց, որ իր ներսում ինչ-որ բան թուլացավ։ Գուցե այդ մարդն իսկապես տարբերվող էր։ Տիկին Անահիտը, հենված դռան շեմին, սրտատրոփ դիտում էր տեսարանը։ Արմանի հայացքում տեսնում էր մի բան, որը չէր կարողանում անվանել, մի քնքշություն, որը կարծես պարզ բարությունից անդին էր։ Եվ երբ նա նայում էր իր թոռներին, նրա աչքերում մի փայլ կար, որը շփոթեցնում էր նրան։ Կարծես նա տեսնում էր ինչ-որ բան իր առջ եղածից այն կողմ, կարծես փնտրում էր մի բան, որը նույնիսկ ինքը չգիտեր, թե ինչ է։ Արմանը գլխով հրաժեշտ տվեց, վերադարձավ մեքենա։ Գագիկն արդեն ղեկին էր, սպասում էր։ Նախքան նստելը, Արմանս մեկ անգամ նայեց այդ համեստ տանը, այդ ընտանիքին, որին հազիվ էր ճանաչում, բայց որն արդեն տարօրինակ տեղ էր զբաղեցնում նրա սրտում։ Վերադառնալով գրասենյակ, Արմանը չկարողացավ կենտրոնանալ նշանակված հանդիպումների վրա։
Նրա միտքը անընդհատ վերադառնում էր շուկա, տիկին Անահիտին, այն երկու դեռահասներին, որոնք աշխարհին նայում էին հույսի անվստահության խառնուրդով։ Նա չեղարկեց կեսօրվա օրակարգը, կանչեց Լիլիթ Ավետիսյանին, իր վստահելի իրավաբանին, Վաղեմի ընկերուհուն։ Լիլիթը 40 տարեկան, գործունյա ուղղամիտ կին էր, որն օգնել էր Արմանին կառուցել իր բիզնեսը պաշտպանող իրավական կայսրությունը։ Նա գրասենյակ մտավ ամուր քայլերով, կրելով իր կաշվե պայուսակը հետաքրքիր արտահայտություն։ Ինչ է պատահել, Արման։ Հեռախոսով ձայն տարօրինակ էր։ Արմանը պատմեց ամեն ինչ։ Շուկան, Սեդա Ղազարյանը, տիկին Անահիտը, ընկնելը, հանրային նվաստացումը, թոռների հետ հանդիպումը։ Խոսեց այն տարօրինակ զգացողության մասին, որը տիրել էր իրեն, այն մասին, թե ինչպես չի կարողանում դադարել մտածել այդ իրավիճակի մասին։ Լիլիթը լուռ լսում էր, մտովի նշումներ անելով։ Երբ Արմանն ավարտեց, նա հոգոց հանեց, խաչեց ձեռքերը։ Դու ուզում ես, որ ես հետաքննություն անցկացնեմ, ասաց նա։ Դա հարց չէր։ Ուզում եմ, հաստատեց Արմանը։ Ուզում եմ ամեն ինչ իմանալ այդ շուկայի մասին։ Աշխատանքային պայմաններ, լիցենզիաներ, նախկին բողոքներ, ամեն ինչ։ Եվ ուզում եմ տեղեկություններ Սեդա Ղազարյանի մասին։ Ո՞վ է նա, որտեղից է եկել, ինչպես է ստացել այդ տարածքը։ Ինչ-որ բան ինձ հուշում է, որ այդ ճակատի հետում շատ ավելին կա։ Լիլիթը գլխով արեց։ Այսօրվանից իմ թիմին կհանձնարարեմ զբաղվել դրանով։ Բայց Արման, նա դադար տվեց, զգուշորեն ընտրելով բառերը, ինչու ես դու այսքան ներգրավված սրա մեջ։ Սխալ մի հասկացիր, քո կողմից ազնիվ է օգնել ցանկանալը։ Բայց ես քեզ տարիներ շարունակ ճանաչում եմ, երբեք քեզ այսքան անձնապես ներդրված չեմ տեսել նման բանի մեջ։ Արմանը մի պահ լուռ մնաց։ Ինքն էլ չգիտեր այդ հարցի պատասխանը։ Ինչպես բացատրել մի զգացողություն, որը հակասում էր տրամաբանությանը։ Ինչպես բառերով արտահայտել այն խորը անհանգստությունը, որը զգում էր ամեն անգամ, երբ մտածում էր այդ տարեց կնոջ, այդ խոցելի թոռների, այդ լուռ անարդարության մասին, որը տեղի էր ունենում ամեն օր, առանց որևէ մեկի միջամտության։ Չգիտեմ, Լիլիթ, խոստովանեց նա վերջապես։ Պարզապես գիտեմ, որ պետք է դա անեմ։ Իմ ներսում ինչ-որ բան ասում է, որ դա կարևոր է։ Ավելի կարևոր, քան ես հիմա կարող եմ հասկանալ։ Լիլիթը երկար նայեց նրան, հետո գլխով արեց։ Լավ։ Կսկսեմ հետաքննությունը։ Քեզ տեղյակ կպահեմ։ Մինույն ժամանակ, վերադառնալով շուկա, Սեդա Ղազարյանը կատաղած էր։ Այդ առավոտվա նվաստացումը կրակի պես այրում էր նրա ներսում։ Ո՞վ էր իրեն կարծում այդ մեծամիտ գործարարը, որ հայտնվեր այնտեղ մարտահրավեր նետեր իրեն բոլորի առաջ։ Նա իր կայսրությունը կառուցել էր ատամներով պայքարել էր այդ տարածքի յուրաքանչյուր սանտիմետրը նվաճելու համար, թույլ չէր տա, որ որևէ մեկը սպառնա իր հեղինակությանը։ Նա կանչեց իր վստահելի մարդկանցից երկուսին, Սերոժին Վարդանին, վաճառականների, որոնք նրան պարտական էին, աչք էին փակում նրա գործելավոճի վրա, շուկայում արտոնյալ դիրքերի դիմաց։ Ուզում եմ, որ աչքներդ այն պառավի վրայից չկտրեք, հրամայեց Սեդան, ձայնը ցածր, բայց ամուր։ Եթե նա վերադառնա այստեղ, ուզում եմ իմանալ։ Եվ եթե այդ Արման Մանուկյանը նորից հայտնվի, անմիջապես ինձ տեղյակ պահեք։ Ոչ ոք ինձ խայտառակ չի անում ու անպատիժ մնում։ Սերոժը հայացքով փոխանակվեց Վարդանի հետ։ Երկուսն էլ գիտեին, որ Սեդան ընդունակ է սարսափելի բաների, երբ իրեն սպառնալիքի տակ է զգում։ Բայց նա գիտեին, որ Արման Մանուկյանի մակարդակի գործարարի հետ գործ ունենալը կարող է ավելի մեծ խնդիրներ բերել, քան Սեդան պատկերացնում էր։ Այնուամենայնիվ, նրանք գլխով արեցին։ Ընտրություն չունեին։ Այդ երեկո Մանուկյանների տանը Արմանը ծանր լռության մեջ ընթրում էր ծնողների հետ։ Արթուր Մանուկյանը, ջերմակած մազերով, կոշտ կեցվածքով մի մարդ, անհանգստությամբ դիտում էր որդուն։ Մարինեն, նրա կինը, միջին տարիքի էլեգանտ կին, ուտելիքը խառնում էր ափսեում առանց ուտելու, զգալով օդում կախված լարվածությունը։ Դու չափազանց լուռ ես, որդիս, վերջապես ասաց Արթուրը։ Ինչ-որ բան է պատահել։ Արմանը աչքերը բարձրացրեց ափսեից։ Մի պահ մտածեց պատմել շուկայում տեղի ունեցածի մասին։ Բայց ինչ-որ բան խանգարում էր նրան։ Մի ներքին ձայն, որը զգուշություն էր շշնջում, որն ասում էր սպասել, ավելի լավ հասկանալ այդ իրավիճակը, նախքան ծնողներին ներգրավելը։ Ուղղակի հոգնածություն է, հայրիկ։ Այսօր շատ հանդիպումներ ունեի։ Արթուրը կարծես չհամոզվեց, բայց չպնդեց։
Մարինեն իր հերթին ուսումնասիրում էր որդու դեմքն այն մայրական ինտուիցիայով, որը երբեք չի սխալվում։ Նա Արմանին ճանաչում էր բոլորից լավ, մեծացրել էր այդ տղային մանկուց, տեսել էր նրա կյանքի յուրաքանչյուր փուլը։ Եվ գիտեր, երբ ինչ-որ բան նրան անհանգստացնում էր։ Ավելի ուշ, երբ Արմանն արդեն իր սենյակում էր, Մարինեն լուռ ներս մտավ, բերելով մի բաժակ երիցուկի թեյ, ինչպես անում էր մանկուց։ Թեյ եմ բերել, ասաց նա մեղմորեն։ Արմանը ժպտաց, ընդունելով բաժակը։ Շնորհակալ եմ, մամ։ Մարինեն նստեց մահճակալի եզրին, դիտելով որդուն։ Դու գիտես, որ կարող ես ինձ հետ խոսել ամեն ինչի մասին, չէ՞։ Արմանը բաժակը պահեց ձեռքերի մեջ, զգալով, թե ինչպես է ջերմությունը տարածվում մատներով։ Մամ, սկսեց նա, տատանվելով, դու հայրիկը միշտ ազնիվ եք եղել ինձ հետ իմ որդեգրման մասին։ Միշտ իմացել եք, որ ես պետք է իմանամ ճշմարտությունը, նույնիսկ եթե այն հեշտ չէ։ Մարինեն լարվեց։ Միշտ, հաստատեց նա, ձայնը զգույշ։ Ինչու ես հիմա դա հարցնում։ Արմանն անմիջապես չպատասխանեց։ Նայում էր թեյին, տեսնելով իր աղավաղված արտացոլանքը հեղուկի մուգ մակերեսին։ Դուք որե տեղեկություն ունեք իմ կենսաբանական մոր մասին։ Որե բան։ Մարինեն զգաց, թե ինչպես սեղմվեց սիրտը։ Դա մի խոսակցություն էր, որից նա տարիներ շարունակ վախենում էր, իմանալով, որ մի օր այն կգա։ Արմանը շատ փոքր էր, երբ հասավ իրենց մոտ, ընդամենը մի քանի շաբաթական, բերված մի որդեգրման գործընթացի միջոցով, որն այն ժամանակ այնքան թափանցիկ չէր, որքան պետք է լիներ։ Որդիս, ասաց նա, ձայնը դողացող, դու գիտես, որ այն ժամանակ տեղեկությունները շատ սահմանափակ էին։ Միայն գիտենք, որ քեզ հանձնել է մի կին, որը երեխա մեծացնելու պայմաններ չի ունեցել։ Հիվանդանոցն է միջնորդել ամեն ինչ, մենք քեզ ստացել ենք որպես Աստծո պարկ։ Բայց դուք երբեք նրան չեք հանդիպել։ Երբեք կապ չեք ունեցել։ Ոչ։ Ամեն ինչ արվել է երրորդ անձանց միջոցով։ Մեզ ասացին, որ այդպես ավելի լավ է, բոլոր կողմերին պաշտպանելու համար։ Արմանը դանդաղ գլխով արեց, բայց մի անհանգստություն աճում էր նրա ներսում։ Այդ խոսքերը, բոլոր կողմերին պաշտպանելու համար, դատարկ էին հնչում։ Ո՞մ էին պաշտպանում։ Եվ ինչի՞ց։ Նա այդ մասին ոչինչ չասաց մորը։ Պարզապես մի կում թեյ խմեց, փոխեց թեման։ Բայց այդ գիշեր, երբ վերջապես պառկեց, Արմանը չկարողացավ քնել։ Նրա միտքը պտտվում էր շրջաններով, միշտ վերադառնալով նույն կետին, տիկին Անահիտ, նրա հոգնած աչքերը, դողացող ձեռքերը, այն համառ զգացողությունը, որ կար մի խորապես կարևոր բան, որը նա դեռ չէր կարողանում տեսնել։ Հաջորդ առավոտ Լիլիթը վաղ զանգահարեց։ Արման, դու պետք է գաս գրասենյակ։ Արդեն սկսել ենք հետաքննությունը, շատ հետաքրքիր բաներ ենք գտել շուկայի Սեդա Ղազարյանի մասին։ Արմանը տնից դուրս եկավ նույնիսկ առանց սուրճ խմելու, մեծ արագությամբ վարելով դեպի իր մանուկյան գրուպի կենտրոնական գրասենյակ։ Երբ հասավ, Լիլիթն արդեն ժողովների սենյակում էր, սեղանի վրա փաստաթղթեր էին սփռված, իսկ դեմքին լուրջ արտահայտություն։ Ինչ ես պարզել, Լիլիթ։ Լիլիթը խորը շունչ քաշեց։ Սեդա Ղազարյանը ստանձնել է այդ շուկայի կառավարումը 12 տարի առաջ, կասկածելի գործարքի միջոցով։ Նախորդ սեփականատերը մի տարեց պարոն, ամեն ինչ փոխանցել է նրան մահվանից քիչ առաջ, պնդելով, որ նա հեռավոր զարմուհի է։ Բայց չկան ընտանեկան գրառումներ, որոնք կհաստատեին այդ ազգակցական կապը։ Արմանը մոտեցավ սեղանին, զննելով փաստաթղթերը։ Շարունակիր։ Բացի այդ կա առնվազն 15 արխիվացված բողոք, ոչ պատշաճ աշխատանքային պայմանների, աշխատողների շահագործման հարկային անկանոնությունների մասին։ Բոլորը ծածկադմփոց են արվել կամ անտեսվել։ Ինչ-որ մեկը նրան պաշտպանում է, Արման։ Ինչ-որ ազդեցիկ մեկը։ Արմանը զգաց, թե ինչպես է զայրույթն աճում իր ներսում։ Իսկ տիկին Անահիտի մասին։ Որե տեղեկություն ստացել ես։ Լիլիթը տատանվեց։ Հետաքննում եմ, բայց մինչ այժմ միայն հիմնականն ունեմ։ Անահիտ Սարգսյան, 68 տարեկան, այրի, մեծացնում է 2 թոռ։ Բայց նրա 5 գրառումներում տարօրինակ բան կա։ Կա մի բացթողում մի քանի ամսվա մի շրջան մոտ 30 տարի առաջ, երբ նրա մասին ոչ մի գրառում չկա ոչ մի տեղ։ Կարծես նա անհետացել է քարտեզից։ Արմանը սարսուռ զգաց ողնաշարով։ 30 տարի։ Նա ուղիղ 32 տարեկան էր։ Համընկնումը չափազանց անհանգստացնող էր, անտեսելու համար։
Շարունակիր հետաքննել, ասաց նա, ձայնը ամուր, բայց լի մի հուզմունքով, որը չէր կարողանում թաքցնել։ Ուզում եմ ամեն ինչ իմանալ։ Բացարձակապես ամեն ինչ։ Լիլիթը գլխով արեց, բայց անհանգստությամբ նայեց ընկերոջը։ Արման, ու՞ր է սա տանում։ Նա չգիտեր պատասխանը։ Բայց նրա ներսում ինչ-որ խորը բան շշնջում էր, որ նա պատրաստվում է բացահայտել մի ճշմարտություն, որը կփոխի ամեն ինչ։ Հաջորդ օրերին Արմանը բաժանված էր իր գործնական պարտականությունների գումի շուկան ու հատկապես տիկին Անահիտին շրջապատող առեղծվածը բացահայտելու աճող մոլուցքի միջ։ Յուրաքանչյուր գործնական հանդիպում անվերջ էր թվում, յուրաքանչյուր ֆինանսական հաշվետվություն, անիմաստ, այն պատասխանների որոնման համեմատ, որոնք սպառում էին նրա մտքերը օր ու գիշեր։ Նա չեղարկում էր հանդիպումներ, հետաձգում կարևոր որոշումներ, պատվիրակում էր պարտականություններ, որոնք սովորաբար անձամբ էր վերահսկում։ Նրա ենթակաները իրար մեջ խոսում էին ղեկավարի վարքի փոփոխության մասին, բայց ոչ ոք չէր համարձակվում հարցնել, թե ինչ է կատարվում։ Լիլիթն աշխատում էր առանց հանգստի, մոբիլիզացնելով մասնավոր քննիչների մասնագիտացված իրավաբանների թիմ, փորփրելու յուրաքանչյուր փաստաթուղթ, յուրաքանչյուր գրառում, յուրաքանչյուր հետք, որը կարող էր բացահայտել այդ պատմության հետում թաքնված ճշմարտությունը։ Ինքն էլ հազիվ էր քնում, գիշերներն անցկացնելով փոշոտ արխիվներում, զանգահարելով հին կապերին, ճնշում գործադրելով դժկան պետական պաշտոնյաների վրա, որպեսզի բացեն վաղուց կնքված դարակները։ Առաջին մեծ բացահայտումը եղավ հինգշաբթի կեսօրին, երբ Լիլիթը մտավ Արմանի գրասենյակ լուրջ արտահայտությամբ, հին փաստաթղթերով լի թղթապանակով։ Նա փակեց դուռը իր հետից նստեց նրա դիմաց առանց հրավերի սպասելու։ Դու պետք է սա տեսնես, ասաց նա, բացելով թղթապանակը, դեղնած թղթերը սփռելով սեղանի վրա։ Արմանը թեքվեց առաջ, զննելով փաստաթղթերը։ Դրանք հին հիվանդանոցային գրառումներ էին, որոշների թանակն արդեն խամրել էր ժամանակից։ Սա ի՞նչ է։ Սրանք Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի փաստաթղթերն են, այն հիվանդանոցի, որտեղ տիկին Անահիտը ծննդաբերել է 32 տարի առաջ, բացատրեց Լիլիթը, ձայնը զգուշորեն վերահսկելով։ Ստացել եմ մի կապի միջոցով, որն այն ժամանակ այնտեղ է աշխատել։ Արման, այդ հիվանդանոցը շատ կեղտոտ գործի մեջ էր ներգրավված։ Արմանը զգաց, թե ինչպես է սիրտը արագանում։ Ինչ նկատի ունես։ Լիլիթը խորը շունչ քաշեց նախքան շարունակելը։ 80-ականների վերջից մինչ 90-ականների կեսերը Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնը մասնակցել է անօրինական որդեգրումների սխեմայի։ Նրանք երեխաներին վերցնում էին աղքատ, խոցելի կանանցից, հաճախ միայնակ կամ անօթան, այդ երեխաներին հանձնում էին հարուստ ընտանիքների, միջնորդների միջոցով։ Մայրերին տեղեկացնում էին, որ երեխաները ծնվել են մահացած կամ առողջական լուրջ խնդիրներով։ Շատերը նույնիսկ մարմինները չէին տեսնում։ Արմանը ցուրտ զգաց ողնաշարով։ Նրա մատները թեթակի դողացին, փաստաթղթերից մեկը վերցնելիս։ Սենյակը կարծես փոքրացավ, օդը ավելի ծանր, կարծես պատերը փակվում էին նրա շուրջը։ Բայց դա չի կարող ճիշտ լինել։ Ինչպես կարող էր նման բան տեղի ունենալ առանց որևէ մեկի իմանալու։ Ի վերջո իմացան, ասաց Լիլիթը մռայլորեն։ 90-ականների վերջին հետաքննություն եղավ, բայց այն ծածկադմփոց արվեց։ Հզոր մարդիկ էին ներգրավված, տեղական քաղաքական գործիչներ, ազդեցիկ բժիշկներ, իրավաբաններ։ Սկանդալը թաղվեց նախքան ամբողջությամբ ջրի երես դուրս գալը։ Հիվանդանոցը փոխեց ղեկավարությանը, որոշ աշխատակիցներ տեղափոխվեցին, ամեն ինչ մաքրվեց գորգի տակ։ Եվ քանի՞ ընտանիք է ոչնչացվել այդ գործընթացում, հարցրեց Արմանը, ձայնը լի մի զայրույթով, որը հազիվ էր կարողանում զսպել։ Քանի՞ մայր է լացել երեխաների համար, որոնք երբեք չեն մահացել։ Քանի՞ երեխա է մեծացել, չիմանալով, թե որտեղից է եկել։ Լիլիթը խորը տխրությամբ նայեց նրան։ Այն գրառումներով, որոնք կարողացել ենք գտնել, առնվազն 30 փաստագրված դեպք է եղել։ Բայց կարող էր շատ ավելին լինել։ Շատ արխիվներ այրվել կամ միտումնավոր կորցվել են։ Արմանը հենվեց աթոռին, փորձելով մարսել այդ տեղեկությունը։ Եվ տիկին Անահիտն այդ հիվանդանոցում էր։ Նա զոհերից մեկն է եղել։ Լիլիթը գլխով արեց, մեկ այլ փաստաթուղթ սահեցնելով սեղանի վրայով։ Սա նրա հոսպիտալացման գրառումն է։ Անահիտ Սարգսյան, այն ժամանակ 19 տարեկան, միայնակ, առանց մոտ հարազատների։ Նա ընդունվել է ծննդաբերության 3 օր անց տեղեկացվել, որ երեխան ունեցել է լուրջ բարդություններ չի գոյատել։ Ոչ մի մարմին նրան չի հանձնվել։
Ոչ մի մահվան վկայական չի տրվել։ Ոչինչ։ Արմանը դողացող ձեռքերով վերցրեց թուղթը։ Կարդաց յուրաքանչյուր բառ, յուրաքանչյուր սառը բյուրոկրատական մանրամասն, որն ամփոփում էր մի ավերիչ մարդկային ողբերգություն։ Մի երիտասարդ կին միայնակ կորցնում է իր երեխային առանց նույնիսկ հրաժեշտ տալու հնարավորության, առանց գերեզմանի առաջ լաց լինելու, առանց տեղ ունենալու, իր ծաղիկները կամ արցունքները դնելու։ Ո՞վ է եղել պատասխանատու բժիշկը, հարցրեց նա, ձայնը լարված։ Լիլիթը մատնացույց արեց փաստաթղթի վրայի անունը։ Բժիշկ Արամ Պողոսյան։ Նա այն ժամանակ մանկաբարձության բաժանմունքի վարիչն էր։ Եվ գուշակիր, թե ով է ստորագրել քո որդեգրման փաստաթղթերը, Արման։ Արմանը փակեց աչքերը։ Նա կարիք չուներ, որ նա ասեր։ Արդեն գիտեր պատասխանը նախքան բառերը դուրս կգային նրա բերանից։ Նույն բժիշկը, մրմնջաց նա։ Նույն բժիշկը, հաստատեց Լիլիթը, ձայնը ծանր։ Բժիշկ Արամ Պողոսյանն է միջնորդել քո որդեգրումը, Արման։ Նա է քեզ հանձնել քո ծնողներին։ Եվ ըստ գրառումների, դու ընդամենը 2 շաբաթական էիր, երբ դա տեղի ունեցավ։ Հաջորդած լռությունը խիտ էր, խեղդող։ Արմանը զգում էր, կարծես հատակը բացվում է իր ոտքերի տակ, կարծես իր ճանաչած ողջ իրականությունը փշրվում է անճանաչելի կտորների։ Չէր կարող ճիշտ լինել։ Չէր կարող լինել, որ իր ողջ կյանքը կառուցված լիներ այնքան դաժան, այնքան անմարդկային ստի վրա։ Մանկության յուրաքանչյուր հիշողություն այժմ նոր իմաստ, նոր գույն էր ստանում։ Ծննդյան տոները, թանկարժեք նվերները, ընտանեկան ճանապարհորդությունները, ամեն ինչ կարծես թաթախված էր մի սարսափելի ճշմարտությամբ, որը նա երբեք չէր պատկերացրել։ Նրա ծնողները գիտեին։ Նրանք գիտակից հանցակիցներ էին, թե՞ պարզապես կոռումպացված համակարգի զոհեր, որը երեխաներին վաճառում էր ապրանքի պես։ Դու ասում ես, որ ինձ գողացել են, ասաց նա, ձայնը խռպոտ։ Որ իմ կենսաբանական մայրն ինձ կամավոր չի հանձնել, այլ ինձ պոկել են նրանից։ Լիլիթը թեքվեց առաջ, թեթակի դիպչելով նրա ձեռքին։ Արման, ես դեռ բոլոր ապացույցները չունեմ։ Ինձ ավելի շատ ժամանակ է պետք ամեն ինչ հաստատելու համար։ Բայց համընկնումները չափազանց մեծ են, անտեսելու համար։ Նույն հիվանդանոցը, նույն բժիշկը, նույն ժամանակաշրջանը։ Եվ տիկին Անահիտը ճիշտ այն տարիքին է, որ քո մայրը լինի։ Նա դեռահաս կլիներ, երբ հղիացել է, ինչը բացատրում է, թե ինչու էր միայնակ խոցելի։ Արմանը կտրուկ ոտքի կանգնեց, քայլելով դեպի պատուհան։ Դրսում երանը տարածվում էր կեսօրվա արի տակ, անտարբեր այն քաոսին, որը նա զգում էր ներսում։ Ինչպես կարող էր շարունակել ապրել, կարծես ոչինչ չի փոխվել։ Ինչպես կարող էր նայել իր որդեգիր ծնողների աչքերին չզգալ զայրույթ, դավաճանություն, ցավ։ Բայց կար նա մեկ այլ զգացմունք, ավելի շփոթեցնող, ավելի դժվար անվանելու։ Եթե դա ճիշտ լիներ, եթե տիկին Անահիտն իսկապես իր մայրը լիներ, ապա նա ուներ ընտանիք, որի գոյության մասին նույնիսկ չգիտեր։ Նա ուներ մայր, որը տառապել էր իր համար ողջ կյանքում, որը կրել էր այդ կորուստը որպես բաց վերք, որը երբեք չէր սպյացել։ Եվ նա ուներ զարմիկներ, Տիգրանն ու Մանեն, որոնք իրականում իր քույրն ու եղբայրն էին մոր կողմից։ Ինձ հստակություն է պետք, Լիլիթ, ասաց նա, դեռ մեջքով դեպի նրան։ Ինձ կոնկրետ ապացույցներ են պետք։ Դնդ-թեստ, մի բան, որը կասկածներ չի թողնի։ Լիլիթը գլխով արեց։ Արդեն մտածում էի այդ մասին։ Բայց թեստն անելու համար քեզ նրա նմուշը պետք կգա։ Եվ դա նշանակում է, որ դու պետք է նրան պատմես քո կասկածների մասին։ Արմանը փակեց աչքերը։ Ոչ, դեռ ոչ։ Նախ ուզում եմ համոզվել։ Չեմ կարող նրա կյանքում հայտնվել նման պատմությամբ, առանց հիմնավոր ապացույցներ ունենալու։ Դա չափազանց դաժան կլիներ։ Ապա պետք է ստեղծագործ լինենք, ասաց Լիլիթը։ Բայց ես միծ կգտնեմ։ Մինույն ժամանակ Մալաթիայի համեստ տանը, տիկին Անահիտն իր օրերն անցկացնում էր մի անհանգստության մեջ, որը չէր կարողանում բացատրել։ Արմանի հետ այդ հանդիպումից հետո ինչ-որ բան փոխվել էր նրա ներսում։ Կարծես տասնամյակներ շարունակ փակ մի դուռ կիսաբացվել էր, ներս թողնելով ցավոտ, բայց անհրաժեշտ լույս։ Նա իրեն բռնացնում էր այդ երիտասարդ տղամարդու, նրա բարի աչքերի, այնձի մասին մտածելիս, թե ինչպես էր նա նայել իրեն իր թոռներին։ Այդ հայացքում կար մի բան, որը նրան հիշեցնում էր ինչ-որ հեռավոր բան, մի բան, որը կորցրել էր այնքան վաղուց, որ այլս չգիտեր, դա իրական հիշողությո՞ւնն է, թե պարզապես կրկնվող երազ։
Տիգրանը նկատեց տատիկի փոփոխությունը։ Նա ավելի շատ ժամանակ էր անցկացնում բակում ունեցած հին ճոճաթոռին նստած, հեռավոր արտահայտությամբ նայելով երկնքին, կարծես խոսում էր անցյալի ուրվականների հետ։ «Տատի, ի՞նչ է կատարվում», հարցրեց նա մի կեսօր, նստելով գետնին նրա կողքին։ Անահիտը տխուր ժպտաց, ձեռքը տանելով թոռան գանգուր մազերով։ «Ուղղակի կյանքի մասին եմ մտածում, տղաս։ Այնքան բաների մասին, որոնք արդեն անցել են, այնքան բաների, որոնք կորցրել եմ ճանապարհին»։ «Դուք այն տղամարդու, Արմանի մասին եք մտածում, չէ՞, հարցրեց Մանեն, դռան մոտ հայտնվելով մի բաժակ սառը ջրով։ Անահիտը դանդաղ գլխով արեց։ «Չեմ կարող բացատրել, սիրելիներս։ Բայց երբ ես նայեցի նրան, տարօրինակ բան զգացի կրծքավանդակումս։ Կարծես ես արդեն ճանաչում էի նրան ինչ-որ տեղից, կարծես նա կարոր էր մի ձով, որը ես չեմ կարողանում հասկանալ»։ Տիգրանը հայացքով փոխանակվեց քրոջ հետ։ Երկուսն էլ գիտեին, որ տատիկը հազվադեպ էր խոսում անցյալի, իր կորցրած երեխաների, լուռ կրած ցավերի մասին։ Բայց այդ պահին, կարծես ինչ-որ բան շարժվում էր նրա ներսում, ինչ-որ հին խորը բան, որը խնդրում էր ջրի երես դուրս գալ։ «Տատի», ասաց Տիգրանը մեղմորեն, «դուք երբեք մեր քեռու մասին պատմել։ Ձեր որդու, որը մահացել է, երբ երեխա էր»։ Անահիտը փակեց աչքերը, արցունքները սկսեցին լուռ հոսել նրա դեմքով։ «Չեմ սիրում դրա մասին խոսել, տղաս։ Շատ է ցավում»։ Մանեն ծնկի իջավ տատիկի կողքին, բռնելով նրա ձեռքը։ «Գիտենք, տատի։ Բայց երբեմն խոսելն օգնում է, որ ցավն այդքան չծանրանա»։ Անահիտը խորը շունչ քաշեց, փորձելով ուժ գտնել բառերով արտահայտելու մի ցավ, որը պահել էր ավելի քան 3 տասնամյակ։ Նա այնքան փոքրիկ էր, երբ ծնվեց։ Ամբողջությամբ տեղավորվում էր ափիս մեջ։ Ես երիտասարդ էի, միայնակ, վախեցած։ Ոչ ոք չկար, որ ինձ օգներ։ Երբ ծննդաբերությունը սկսվեց, մի հարանուհի ինձ տարավ հիվանդանոց, Սուրբ Աստվածամայր։ Ես այնքան ցավի, այնքան վախի մեջ էի, բայց նա երջանիկ էի, որովհետև պետք է տեսնեի իմ երեխային։ Նա դադար տվեց, կուլ տալով լացը, որը սպառնում էր կոտրել նրա ձայնը։ Հիշողությունները վերադառնում էին ցավոտ հստակությամբ, կարծես տեղի էին ունեցել 3, ոչ թե ավելի քան 3 տասնամյակ առաջ։ Նա դեռ հիշում էր հիվանդանոցի հոտը, այն կանաչ սառը պատերը, միջանցքներով անցնող մետաղական սայլակների ձայնը։ Հիշում էր ծննդաբերության ցավը, թեթացման զգացումը, խառնված վախի հետ, երբ վերջապես լսեց երեխայի լացը։ Դա ուժեղ, առողջ լաց էր, որը լցրել էր նրա սիրտը հույսով։ Բայց երբ նա ծնվեց, թույլ չտվեցին, որ տեսնեմ։ Ասացին, որ նա խնդիրներ ունի, որ պետք է մնա ինկուբատորում։ Ես 3 օր մնացի այդ հիվանդանոցում, խնդրելով տեսնել իմ որդուն, աղաչելով։ Եվ երրորդ օրը մի բուժքույր եկավ ասաց, որ նա չի դիմացել։ Որ գնացել է գիշերը։ Այն ձև, որով ասացին, շարունակեց Անահիտը, ձայնը դողալով, այնքան սառն էր, այնքան արագ։ Կարծես մի բեռ էին թոթափում ուսերից, կարծես իմ երեխան ընդամենը մեկ այլ լուծված խնդիր էր։ Ես ուզում էի գոռալ, ուզում էի կռվել, բայց ես այնքան երիտասարդ էի, այնքան վախեցած, նրանք բժիշկներ էին, կարևոր մարդիկ։ Ով կհավատար ինձ։ Տիգրանը զգաց, թե ինչպես սեղմվեց կուրծքը։ Եվ նրանք մարմինը ձեզ հանձնեցին։ Անահիտը գլուխը թափահարեց, արցունքներն այժմ ազատորեն հոսում էին։ Ոչ։ Ասացին, որ լավ չէ, որ ես տեսնեմ, որ ավելի լավ կլինի։ Հիշել նրան այնպես, ինչպես կար։ Ես աղաչեցի, գոռացի, բայց օգուտ չեղավ։ Նրանք ինձ տուն ուղարկեցին, ես այլս ոչինչ չիմացա իմ տղայից։ Երբեք չկարողացա թաղել, երբեք չկարողացա հրաժեշտ տալ։ Մանեն այժմ տատիկի հետ լաց էր լինում, ամուր բռնելով նրա ձեռքը։ Այնքան անարդար է, տատի։ Դուք արժանի չէիք սա ապրելու։ Անահիտը ձեռքի թիկունքով սրբեց արցունքները։ Կյանքը միշտ չէ, որ արդար է, աղջիկս։ Դա վաղ է սովորում, երբ աղքատ ես ծնվում։ Բայց ես միշտ գրել եմ իմ տղային սրտումս, միշտ երազել եմ նրա մասին, միշտ մտածել եմ, թե ինչպիսին կլիներ, եթե ապրեր։ Արդյոք իմ աչքերը կունենար։ Իմ ժպտալու ձ։ Արդյոք երջանիկ կլիներ։ Տիգրանը ամուր գրկեց տատիկին։ Դուք շատ խիզախ եք եղել, տատի։ Եվ դեռ այդպիսին եք։ Այդ նույն երեկո Արմանը զանգ ստացավ Լիլիթից։ Նա կարողացել էր հանդիպում կազմակերպել մի մարդու հետ, որը կարող էր փոխել ամեն ինչ։
Արման, դու պետք է վաղը առավոտյան այստեղ լինես։ Կարողացա գտնել Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի նախկին աշխատակցուհու։ Նա բուժքույր էր մանկաբարձության բաժանմունքում այն ժամանակ, երբ տիկին Անահիտը ծննդաբերել է։ Եվ նա պատրաստ է խոսել։ Արմանը հույսի վախի խառնուրդ զգաց։ Նա կոնկրետ բան գիտի։ Ասում է, որ շատ բան գիտի։ Եվ որ ունի փաստաթղթեր, որոնք պահել է այս բոլոր տարիների ընթացքում, վախենալով, որ դրանք կոչնչացվեն։ Արման, նա իսկապես զղջում է ուզում է անել այն, ինչ ճիշտ է, նույնիսկ այսքան ժամանակ անց։ Նշանակել եմ վաղը առավոտյան ժամը 9-ին։ Կգաս։ Արմանը չտատանվեց։ Այնտեղ կլինեմ։ Հաջորդ առավոտ Արմանը գրասենյակ հասավ նշանակված ժամից շուտ։ Նա նյարդային էր, անհանգիստ, զգում էր, կարծես պատրաստվում է անցնել մի դարպաս, որը վերադարձ չունի։ Ամբողջ գիշերն արթուն էր անցկացրել, վերապրելով մանկության յուրաքանչյուր պահ, ծնողների հետ յուրաքանչյուր խոսակցություն, փնտրելով նշաններ, որոնք գուցե անտեսել էր։ Ժամերով նայել էր իր մանկության միակ լուսանկարին, այն մշուշոտ պատկերին, որտեղ նա փաթաթված էր վերմակի մեջ, փորձելով գտնել մի բան, որը կհաստատեր կամ կհերքեր իր կասկածները։ Այդ առավոտ զգուշորեն հագնվեց, կարծես պատրաստվում էր ճակատամարտի։ Չգիտեր, թե ինչ կբացահայտի այդ հանդիպումը, բայց գիտեր, որ իր կյանքն այլս երբեք նույնը չի լինի այդ օրվանից հետո։ Լիլիթն արդեն այնտեղ էր, ուղեկցվում էր մոտ 60 տարեկան մի կնոջով, ջերմակ մազերը հավաքված կոկիկ սանրվածքով, հոգնած, բայց վճռական աչքերով։ Նրա մեջ կար մի լուր արժանապատվություն, մի հին տխրություն, որը կարծես ձավորել էր նրա դեմքի յուրաքանչյուր գիծ։ Արման, սա տիկին Սոնա Գորգյանն է։ Նա 15 տարի աշխատել է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում։ Արմանը սեղմեց նրա ձեռքը, նկատելով, թե ինչպես է այն թեթակի դողում։ Հաճելի է ծանոթանալ, տիկին Սոնա։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք խոսել մեզ հետ։ Սոնան գլխով արեց, զգուշորեն նստելով։ Տեսեք, երիտասարդ, ես այս բեռը խղճիս վրա չափազանց երկար եմ կրել։ Շատ սխալ բաներ եմ տեսել այդ հիվանդանոցում, շատ տառապող մայրեր, շատ երեխաներ, որոնց տանում էին։ Եվ երբեք չեմ համարձակվել բարձրաձայնել, որովհետև վախենում էի կորցնել աշխատանքս, վախենում էի հաշվեհարդարից։ Բայց հիմա, որ ավելի մեծ եմ, չեմ ուզում մեռնել, այս գաղտնիքներն ինձ հետ տանելով։ Արմանը նստեց նրա դիմաց, ձեռքերը միահյուսված։ Խնդրում եմ, պատմեք ինձ ամեն ինչ։ Սոնան խորը շունչ քաշեց, սկսեց խոսել։ Եվ յուրաքանչյուր բառի հետ Արմանի աշխարհը մի փոքր ավելի էր փլուզվում, բացահայտելով մի ճշմարտություն, որը միաժամանակ ավերիչ էր ազատագրող։ Հաջորդ առավոտը ծանր եկավ Արմանի համար։ Նա գիշերն անցկացրել էր տիկին Անահիտի տանը, զրուցելով մինչ լուսաբաց, լրացնելով 32 տարվա բաժանման բացերը։ Անահիտը պատմեց իր կյանքի, դժվարությունների, հետագայում մեծացրած երեխաների, չափազանց վաղ մահացած դստեր մասին, որը թողել էր Տիգրանին Մանեին։ Արմանն իր հերթին խոսեց իր արտոնյալ մանկության չպատկանելու մշտական զգացողության, այն դատարկության մասին, որն այժմ վերջապես իմաստ էր ստանում։ Բայց կար մի խոսակցություն, որը Արմանը դեռ պետք է ունենար, այն կապարի պես ծանրացել էր նրա սրտին։ Պետք է առերեսվեր Արթուր Մարինե Մանուկյանների հետ։ Պետք է նայեր իրեն մեծացրած մարդկանց աչքերին, պահանջեր ճշմարտությունը։ Նա Մանուկյանների առանձնատուն հասավ առավոտյան ժամը 9-ից քիչ անց։ Տունը տպավորիչ էր, անթերի այգիներով ճարտարապետությամբ, որը գոռում էր հին հարստության մասին։ Արմանն այնտեղ էր մեծացել, վազվզել էր այդ միջանցքներով մանուկ հասակում, սովորել էր այդ գրադարանում, ընթրել էր այդ սեղանի շուրջ հազարավոր գիշերներ։ Բայց այդ պահին, նայելով այդ վեհաշուկ կառույցին, իրեն օտար զգաց։ Մարինեն հյուրասենյակում էր, թե էր խմում թերթ կարդում, երբ Արմանը ներս մտավ։ Նա աչքերը բարձրացրեց ժպտաց, բայց ժպիտը մարեց, երբ տեսավ որդու դեմքի արտահայտությունը։ Արման, ինչ է պատահել։ Սարսափելի տեսք ունես։ Հայրիկը որտեղ է։ Գրասենյակում նամակներին է պատասխանում։ Ինչո՞վ։ Ինչ է եղել։ Արմանը չպատասխանեց։ Ամուր քայլերով բարձրացավ աստիճաններով դեպի Արթուրի գրասենյակ։ Մեկ անգամ թակեց դուռը, ներս մտավ առանց պատասխանի սպասելու։ Արթուրը նստած էր կարմրափայտի սեղանի հետում, ընթերցանության ակնոցները քթին համակարգչով տպում էր։ Որդիս, ինչ անակնկալ։ Այսօր հանդիպումներ չունեիր։ Չեղարկիր ամեն ինչ, ինչ անում ես, ասաց Արմանը, ձայնը կոշտ։
Պետք է խոսենք։ Դու մայրիկը։ Հիմա։ Արթուրը դանդաղ հանեց ակնոցները, ուսումնասիրելով որդու դեմքը։ Այնտեղ մի բան կար, որը նա երբեք չէր տեսել։ Զայրույթի, ցավի վճռականության խառնուրդ, որը նրան անհանգստացրեց։ Նա ճանաչում էր այդ հայացքը, որովհետև հենց ինքն էր սովորեցրել Արմանին պահպանել ինքնատիրապետումը նույնիսկ ամենադժվար իրավիճակներում։ Բայց հիմա այդ ինքնատիրապետումը ճաքել էր, բացահայտելով տակը թաքնված հույզերի փոթորիկ։ Լավ։ Իջնենք ներք։ Երեքը հավաքվեցին հյուրասենյակում։ Մարինեն Արթուրը նստեցին կողք կողքի իտալական կաշվե բազմոցին, այն նույն բազմոցին, որտեղ Արմանը 1000 անգամ նստել էր մանուկ հասակում, դպրոցի օրվա մասին զրուցելու։ Բայց հիմա ամեն ինչ այլ էր թվում, կարծես նա առաջին անգամ էր տեսնում այդ վայրը։ Արմանը մնաց ոտքի վրա, ձեռքերը խաչած, նայելով նրանց այնպիսի լարվածությամբ, որ օդը խտանում էր։ Ես իմացա ճշմարտությունը, սկսեց Արմանն առանց նախաբանի։ Իմ որդեգրման մասին։ Թե որտեղից եմ եկել։ Եվ ձեր դերի մասին այս ամենում։ Մարինեն գունատվեց։ Արման, ինչի՞ մասին ես խոսում։ Ես խոսում եմ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի մասին։ Անօրինական որդեգրումների սխեմայի մասին։ Խոցելի մայրերից գողացված հարուստ ընտանիքներին վաճառված երեխաների մասին։ Ես խոսում եմ, նա դադար տվեց, զսպելով հուզմունքը, իմ կենսաբանական մոր մասին, որը 32 տարի հավատացել է, որ ես մահացած եմ ծնվել։ Հաջորդած լռությունը խլացնող էր։ Արթուրը փակեց աչքերը, իսկ Մարինեն ձեռքը տարավ բերանին, զսպելով հեկեկոցը։ Դուք գիտեիք, շարունակեց Արմանը, ձայնը կոտրվելով։ Դուք գիտեիք, որ այդ որդեգրումն օրինական չէր։ Գիտեիք, որ ինձ գողացել են ինչ-որ մեկից։ Այդպես չէր, ասաց Արթուրը, ձայնը խռպոտ։ Մեզ այդպես չէին պատմել։ Ապա պատմեք, թե ինչպես էր, գրեթե գոռաց Արմանը։ Պատմեք ինձ։ Ճշմարտությունը, գոնե հիմա։ Մարինեն սկսեց լաց լինել, Արթուրը գրկեց նրան։ Երբ նա սկսեց խոսել, նրա ձայնը լի էր հին մեղքի զգացումով, որը վերջապես ջրի երես էր դուրս գալիս։ Մենք տարիներ շարունակ փորձում էինք երեխա ունենալ, որդիս։ Փորձում էինք բուժումներ, միջամտություններ, ամեն ինչ։ Բայց ոչինչ չէր ստացվում։ Եվ հետո մի ծանոթ մեզ պատմեց արագ, գաղտնի որդեգրման հնարավորության մասին։ Ասաց, որ կան կանայք, որոնք իրենց երեխաներին մեծացնելու պայմաններ չունեն, որոնք պատրաստ են նրանց հանձնել ընտանիքների, որոնք կարող են ավելի լավ կյանք առաջարկել։ Եվ դուք հավատացիք դրան, ասաց Արմանը, ձայնը դառը։ Պարզապես հավատացիք, որ մի մայր այդպես կհանձնի իր երեխային, առանց այլայլության։ Մենք ուզում էինք հավատալ, ասաց Մարինեն արցունքների միջից։ Այնքան էինք ուզում երեխա, որ բավականաչափ չկասկածեցինք։ Մեզ ասացին, որ ամեն ինչ օրինական է, որ փաստաթղթերը կարգին են, որ կենսաբանական մայրը համաձայնել է։ Եվ երբ դու եկար, այնքան փոքր, այնքան կատարյալ, նա հեկեկած, մենք այլս ոչինչի մասին չէինք կարողանում մտածել, բացի նրանից, թե որքան ենք քեզ սիրում։ Արմանը զգաց, թե ինչպես են արցունքներն այրում աչքերը, բայց հրաժարվեց թույլ տալ, որ դրանք թափվեն։ Նա չի համաձայնել։ Նրան ասել են, որ ես մահացած եմ ծնվել։ Նա տարիներ շարունակ փնտրել է ինձ։ Եվ դուք ինձ հեռու եք պահել նրանից այս ամբողջ ընթացքում։ Մենք չգիտեինք, պնդեց Արթուրը, ոտքի կանգնելով։ Դու պետք է հավատաս մեզ, Արման։ Եթե իմանայինք ճշմարտությունը, ինչ-որ բան կանեինք։ Կփորձեինք ուղղել։ Իսկապես կանեիք, հարցրեց Արմանը, ձայնը լի կասկածով։ Թե կանեիք հենց այն, ինչ արեցիք, անտեսել հարցերը, պահպանել լռությունը, առաջ շարժվել, կարծես ոչինչ տեղի չի ունեցել։ Հարվածը դիպուկ էր։ Արթուրը նահանջեց, կարծես ֆիզիկապես հարված ստացած լիներ։ Մարինեն անդադար լաց էր լինում, կյանքում առաջին անգամ Արմանը տեսավ իր ծնողներին ոչ թե որպես հեղինակավոր կերպարներ, այլ որպես թերի մարդկանց, որոնք սարսափելի ընտրություններ էին կատարել, հուսահատությունից, եսասիրությունից դրդված։ Ես հանդիպեցի իմ մորը, ասաց Արմանը, այժմ ավելի հանգիստ, բայց ոչ պակաս ամուր։ Նա ապրում է աղքատության մեջ, շահագործված, աշխատում է մինչ ուժասպառ լինելը, իմ զարմիկներին խնամելու համար։ Մինչդեռ ես մեծացել եմ այստեղ, այս առանձնատանը, այն ամենով, ինչ փողը կարող է գնել։ Եվ նա կուլ տվեց, նա կրել է ինձ կորցնելու ցավը այս բոլոր տարիների ընթացքում։
Մարինեն ոտքի կանգնեց, ձեռքերը մեկնելով որդուն։ Խնդրում եմ, Արման։ Մենք քեզ սիրում ենք։ Դու մեր որդին ես, անկախ նրանից, թե ինչ է տեղի ունեցել անցյալում։ Արմանը մի քայլ հետ արեց, մերժելով հպումը։ Ես նրա որդին եմ։ Միշտ եղել եմ։ Եվ դուք ինձ գողացել եք նրանից։ Խոսքերն ընկան որպես վերջնական դատավճիռ։ Արմանը դուրս եկավ առանձնատնից առանց հետ նայելու, թողնելով Արթուրին Մարինեին կոտրված հյուրասենյակում, առաջին անգամ առերեսվելով տասնամյակներ առաջ կատարած ընտրությունների հետանքներին։ Կեսօրին Արմանը հանդիպեց Սոնա Գորգյանի հետ Աբովյանի մի հացի փռում։ Վայրը պարզ էր, ֆորմիկայի սեղաններով անհարմար աթոռներով, բայց ուներ թարմ հացի եփած սուրճի հանգստացնող բույր։ Սոնան նստած էր մի աննկատ անկյունում, պատուհաններից հեռու, ինչպես մեկը, ով սովորել էր թաքնվել ստվերներում։ Նա ջերմակ մազերով, փոքրամարմին փխրուն կին էր, բայց աչքերով, որոնք դեռ պահպանում էին կյանքում շատ բան տեսածի սրությունը։ Երբ Արմանը մոտեցավ սեղանին, որտեղ նա սպասում էր, Սոնան ուշադրությամբ ուսումնասիրեց նրան, վերլուծելով նրա դեմքի յուրաքանչյուր մանրուք, կարծես փնտրում էր ինչ-որ կոնկրետ բան։ Դուք Արման Մանուկյանն եք, ասաց նա։ Դա հարց չէր։ Դուք նրա աչքերն ունեք։ Անահիտի։ Արմանը սեղմում զգաց կրծքում։ Ինչպես եք ճանաչում իմ մորը։ Սոնան կիսաժպտաց տխուր։ Ես հերթապահ էի այն օրը, երբ դուք ծնվեցիք։ Հիշում եմ նրան, այնքան երիտասարդ, այնքան վախեցած, բայց անհավանական ուժով։ Նա այնքան պայքարեց ծննդաբերության ժամանակ։ Եվ հետո, երբ նրան ասացին, որ դուք մահացել եք, նա գոռաց մի ձով, որը երբեք չեմ մոռանա։ Դա կոտրված հոգու ջիչ էր։ Ես եմ։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք խոսել ինձ հետ։ Սոնան ակնարկեց, որ նա նստի։ Ես շատ երկար եմ սպասել այս պատմությունը պատմելու համար։ Այս մեղքը տարիներ շարունակ գրել եմ, բայց վախենում էի։ Վախենում էի հաշվեհարդարից, վախենում էի, որ ինձ չեն հավատա, վախենում էի կյանքեր քանդելուց։ Հիմա կարող եք առանց վախի խոսել, ասաց Արմանը քնքշորեն։ Ես պետք է իմանամ ճշմարտությունը։ Ամբողջը։ Սոնան խորը շունչ քաշեց, սկսեց։ Ես աշխատել եմ որպես բուժքույր Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում 1988-ից մինչ 2005 թվականը։ 1990-ի շրջանում սկսեցի տարօրինակ բաներ նկատել։ Կանայք ընդունվում էին ծննդաբերության դուրս գալիս առանց երեխաների, բարդությունների մասին անորոշ պատմություններով։ Բայց երեխաները նա դադար տվեց, երեխաներն անհետանում էին գրառումներից։ Չկային պատշաճ մահվան վկայականներ, չկային մարմիններ հուղարկավորելու համար։ Արմանը զգում էր, թե ինչպես է զայրույթն աճում իր ներսում։ Եվ դուք ոչինչ չասացիք։ Սոնան աչքերը իջեցրեց, ամոթն ակնհայտ էր։ Ես փորձեցի։ Խոսեցի վերադասների հետ, հարցականի տակ դրեցի ընթացակարգերը։ Բայց ինձ սպառնացին։ Ասացին, որ կկորցնեմ աշխատանքս, որ այլս ոչ մի հիվանդանոցում չեմ աշխատի, որ վատ բաներ կարող եմ պատահել իմ ընտանիքի հետ։ Ես 3 երեխա ունեի միայնակ մեծացնելու։ Այնպես որ լուռ մնացի, ատեցի յուրաքանչյուր օրը դրա համար։ Արմանը ձեռքը մեկնեց սեղանի վրայով, թեթակի դիպչելով նրա թին։ Դուք հիմա ճիշտ բանն եք անում։ Շարունակեք։ Սոնան պայուսակից հանեց հին թղթապանակ։ Նախքան թոշակի անցնելը, ես պատճենեցի որոշ գրառումներ։ Գիտեի, որ մի օր ինչ-որ մեկին դրանք պետք կգան։ Այստեղ անհետացած երեխաների անուններն են, ներառյալ, նա բացեց թղթապանակը, մատնացույց արեց մի կոնկրետ տող, ձերը։ Արմանը նայեց գրառմանը։ Այնտեղ էր, ձեռագրով գրված շտապողական տառերով, Արական Սեռի երեխա, ծնված 23 ապրիլի 1993 թվականին, մայրը Անահիտ Սարգսյան, ճակատագիրն անհայտ է։ Սեդա Ղազարյանը կապող օղակն էր մայրերի գնորդների միջ, շարունակեց Սոնան։ Նա կապեր ուներ հարուստ ընտանիքների, կոռումպացված իրավաբանների, նույնիսկ քաղաքական գործիչների հետ։ Ամեն ինչ հեշտացնում էր։ Եվ դրա համար շատ լավ էր վարձատրվում։ Քանի՞ երեխա, հարցրեց Արմանը, ձայնը խռպոտ։ Այն գրառումներով, որոնք կարողացա պատճենել, առնվազն 37-10 տարվա ընթացքում։ Բայց հավանաբար շատ ավելին են եղել։ Արմանը փակեց աչքերը, փորձելով մարսել դրա մասշտաբը։ 37 գողացված կյանք։ 37 կոտրված մայր։
37 ընտանիք, որոնք երբեք իրար չեն ճանաչել։ Դուք պատրաստ եք ցուցմունք տալ։ Սա հանրայնացնել։ Սոնան գլխով արեց, վճռականությունը վերջապես հաղթելով վախին։ Պատրաստ եմ։ Արդեն չափազանց ծեր եմ վախենալու համար։ Եվ այդ մայրերն արժանի են իմանալ ճշմարտությունը։ Արմանը դուրս եկավ այդ հանդիպումից գրառումների թղթապանակով նորացված վճռականությամբ։ Նա ապացույցներ ուներ։ Վկաներ ուներ։ Ուներ այն ամենը, ինչ պետք էր բացահայտելու այդ սխեման արդարություն բերելու բոլոր զոհերին։ Այդ երեկո նա իր անձնական գրասենյակում հավաքեց Լիլիթին, Սոնային, տիկին Անահիտին, նույնիսկ մի քանի վստահելի լրագրողների։ Ժամանակն էր ամեն ինչ հանրայնացնելու։ Ժամանակն էր ոչնչացնելու ստի կայսրությունը, որը կառուցել էր Սեդաղ Ազարյանը։ Հաջորդ օրերին պատմությունը պայթեց լրատվամիջոցներում։ Թերթեր, հեռուստաընկերություններ, սոցիալական ցանցեր, բոլորը խոսում էին Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի անօրինական որդեգրումների սկանդալի մասին։ Դատախազությունը պաշտոնական հետաքննություն սկսեց։ Ոստիկանությունը խուզարկության ձերբակալման հրամաններ տվեց։ Եվ Սեդաղ Ազարյանը կյանքում առաջին անգամ տեսավ, թե ինչպես են իր պաշտպանները փլուզվում իր շուրջը։ Գումի շուկան կնքվեց ամբողջական ստուգման համար։ Աշխատողները հարցաքննվեցին, փաստաթղթերն առգրավվեցին, անկանոնությունները բացահայտվեցին։ Սեդան փորձեց փախչել, բայց օդանավակայանում կանգնեցվեց, փորձելով մեկնել արտասահման, փողով, կեղծ փաստաթղթերով լի ճամպրուկներով։ Նրա ձերբակալությունը ուղիղ եթերով հեռարձակվեց, Արմանը դիտում էր իր գրասենյակից, տիկին Անահիտի հետ։ Նա ամուր բռնել էր որդու ձեռքը, արցունքները հոսում էին դեմքով, մինչ տեսնում էր, թե ինչպես է այն կինը, որը ոչնչացրել էր այդքան կյանքեր, վերջապես պատասխանատվության ենթարկվում։ Սա բոլոր մայրերի համար է, ասաց Արմանը մեղմորեն։ Քեզ համար, մյուս 36-ի համար, բոլորի համար, ովքեր տառապել են լռության մեջ։ Անահիտը գլխով արեց, անկարող խոսելու։ 32 տարվա ցավը չէր անհետանա Սեդայի ձերբակալությամբ, բայց գոնե հիմա արդարություն կար։ Կար գողացվածի ճանաչում։ Կար հույս, որ այլ ընտանիքներ կարող են վերամիավորվել, ինչպես ինքն ու Արմանն էին վերամիավորվել։ Արմանը հաջորդ օրերն անցկացրեց, խնամելով մորը զարմիկներին։ Նրանց համար հարմարավետ տուն վարձեց կենտրոնում, Տիգրանին Մանեին գրանցեց լավ դպրոցներում, Անահիտի համար ամբողջական բժշկական բուժում կազմակերպեց։ Բայց փողից հարմարավետությունից ավելի նա ներկայություն տվեց։ Ամեն երեկո նրանց հետ ընթրում էր, օգնում էր տնային աշխատանքներում, լսում էր պատմությունները, կառուցում էր հիշողություններ, որոնք երբեք ստեղծելու հնարավորություն չէին ունեցել։ Եվ դանդաղ, ցավոտ, շատ թերապիայի, շատ դժվար խոսակցությունների միջոցով Արմանը նա սկսեց վերականգնել իր հարաբերությունները Արթուրի Մարինեի հետ։ Այլս առաջվա պես չէր լինի։ Վստահությունը կոտրվել էր, նման սպիները լիովին չեն անհետանում։ Բայց այնտեղ նա սեր կար, բարդ անկատար, բայց իրական սեր։ Շուկան կնքված Սեդան հեռացված լինելով, Արմանը հնարավորություն տեսավ ավելի մեծ բան անելու։ Նա չէր ուզում պարզապես պատժել մեղավորներին։ Նա ուզում էր այն տարածքը, որը եղել էր շահագործման խորհրդանիշ, վերածել արժանապատվության սոցիալական արդարության օրինակի։ Նա գնեց տարածքը, օգտագործելով անձնական միջոցներ, ոչ թե ընկերության, որովհետև դա խորապես անձնական էր։ Ամբողջությամբ վերանորոգեց, վարձելով համայնքային տարածքներում մասնագիտացած ճարտարապետների, այն վերածեց կոոպերատիվ շուկայի, որտեղ վաճառականներն իրենք էին սեփականատերերը։ Յուրաքանչյուր վաճառական բաժնեմաս ստացավ բիզնեսում։ Նա տեղադրեց աշխատողների պաշտպանության համակարգեր, արդար աշխատավարձեր, որոնք ապահովում էին ոչ միայն գոյատում, այլ արժանապատվություն, արտոնություններ, որոնք ներառում էին բժշկական ատամնաբուժական ապահովագրություն, մանկապարտեզ աշխատողների երեխաների համար։ Ստեղծեց արտակարգ իրավիճակների հիմնադրամ, դժվարությունների մեջ հայտնվածներին օգնելու համար։ Եվ հստակ կանոններ սահմանեց, այնտեղ ոչ ոք չի շահագործվի։ Երբեք այլս։ Եվ շուկայի կենտրոնում, որտեղ նախկինում Սեդայի գրասենյակն էր, ստեղծեց հուշահամալիր բոլոր գողացված երեխաների նրանց մայրերի անուններով, որպեսզի ոչ ոք երբեք չմոռանա։ Դա 37 անուններով փորագրված ապակե պատ էր, մեղմորեն լուսավորված, մշտական հիշեցում, որ անարդարությունը դեմք անուն ունի։ Տիկին Անահիտին հրավիրեցին կտրելու ժապավենը վերաբացմանը։ Նա, որը նվաստացվել շահագործվել էր հենց այդ վայրում, այժմ այնտեղ էր որպես դիմադրության հույսի խորհրդանիշ։
Հագել էր նոր զգեստ, որը Մանեն էր օգնել ընտրել, պարզ, բայց գեղեցիկ, նրա մազերը թոռնուհու կողմից սիրով հարդարված էին։ Տասնամյակների մեջ առաջին անգամ Անահիտն իրեն գեղեցիկ էր զգում։ Բայց դրանից ավելի, նա իրեն տեսանելի էր զգում։ Ճանաչված։ Գնահատված։ Արմանի կողքին Տիգրանի Մանեի ծափահարությունների ներքո նա կտրեց ժապավենը տեսախցիկների լուսարձակների հարյուրավոր մարդկանց հուզված ծափահարությունների ներքո։ Վաճառականները լաց էին լինում, ոմանք գրկախառնվում էին, մյուսները բարձրացնում էին երախտագիտության ուղերձներով պաստառներ։ Դա ավելին էր, քան շուկայի վերաբացում։ Դա այնքան երկար թաղված հույսերի վերաբացումն էր։ Շուկան այլս վախի վայր չէր։ Դա արժանապատվության վայր էր։ Վերամիավորմանը հաջորդած օրերը լարված էին լի հակասական հույզերով։ Արմանը պետք է մարսեր զգացմունքների մի հեղեղ, որը նրան հյուծում էր, մինույն ժամանակ ավելի կենդանի էր դարձնում, քան երբե զգացել էր։ Նա գտել էր իր մորը, իր իսկական ծագումը, բայց այժմ պետք է դիմակայեր այդ բացահայտման հետանքներին։ Եվ առաջին ու ամենադժվար խոսակցությունը պետք է լիներ Արթուր Մարինե Մանուկյանների հետ, այն մարդկանց, ովքեր իրեն որդու պես էին մեծացրել։ Արմանը ուրբաթ օրը ընթրիք նշանակեց ծնողների տանը։ Նա ժամանեց ծանր սրտով, իր հետ բերելով փաստաթղթերով, լուսանկարներով դնդթեստի արդյունքներով ծրարներ, որը արել էր տիկին Անահիտի հետ։ Գիտական հաստատումը միայն ամրապնդեց այն, ինչ երկուսն էլ արդեն գիտեին սրտով, նրանք մայր ու որդի էին։ Արթուրն ու Մարինեն անմիջապես հասկացան, որ ինչ-որ բան այն չէ։ Արմանը երբեք չէր եկել դեմքի այդ արտահայտությամբ, վճռականության ցավի այդ խառնուրդով։ Որդիս, ինչ է պատահել, հարցրեց Մարինեն, ձայնն արդեն դողալով անհանգստությունից։ Արմանը նստեց ճաշասենյակի սեղանի շուրջ, նույն այն տեղում, որտեղ մեծացել էր, կիսելով կերակուրներ, զրույցներ, ընտանեկան պահեր։ Նա ծրարները դրեց փայլեցված փայտի վրա, խորը շունչ քաշեց։ Պետք է, որ դուք ինձ պատմեք ճշմարտությունը իմ որդեգրման մասին։ Ամբողջ ճշմարտությունը։ Արթուրն ու Մարինեն փոխանակվեցին մեղքով վախով լի հայացքով։ Նրանք գիտեին, որ այս օրը կգա։ Միշտ գիտեին։ Արման, սկսեց Արթուրը, ձայնը խոր հոգնած, մենք քեզ սիրում ենք։ Դու դա գիտես։ Այն ամենը, ինչ արել ենք, սիրուց է եղել։ Ես գիտեմ, որ ինձ սիրում եք, ասաց Արմանը, փորձելով ձայնը ամուր պահել։ Բայց սերը սուտը չի արդարացնում։ Սերը հանցագործությանը մասնակցելը չի արդարացնում։ Մարինեն ձեռքը տարավ բերանին, աչքերը լցվելով արցունքներով։ Մենք չգիտեինք, շշնջաց նա։ Երդվում եմ, որ չգիտեինք, որ դա անօրինական է։ Մեզ ասացին, որ դա օրինական որդեգրում է, որ կենսաբանական մայրը համաձայնել է երեխային հանձնել։ Արմանը բացեց ծրարներից մեկը, փաստաթղթերը սփռեց սեղանի վրա։ Ապա ինչու պաշտոնական գրանցում չկա։ Ինչու եք հսկայական գումար կանխիկ վճարել միջնորդներին։ Ինչու երբեք ինձ պաշտոնական փաստաթղթեր ցույց չեք տվել։ Հաջորդած լռությունը կործանարար էր։ Արթուրը գլուխը կախեց, անկարող դիմանալու որդու հայացքին։ Մարինեն լուռ լաց էր լինում, ձեռքերը դողում էին ծնկներին։ Մենք շատ էինք ուզում երեխա, վերջապես ասաց Արթուրը, ձայնը կոտրված։ Տարիներ շարունակ փորձել էինք, հարստություններ ծախսել բուժումների վրա, ոչինչ չէր ստացվում։ Երբ մեզ քեզ առաջարկեցին, ասացին, որ բյուրոկրատիան ավելի արագ կլինի, եթե որոշակի ձով անենք։ Մենք կասկածեցինք, այո, բայց այնքան հուսահատ էինք, այնքան կուրացած ծնողներ լինելու ցանկությունից, որ ընդունեցինք այն, ինչ մեզ ասում էին։ Արմանը զգաց, թե ինչպես են արցունքներն այրում աչքերը։ Դուք երեխային պոկել եք նրա մոր ձեռքերից։ Մի աղքատ, խոցելի, միայնակ կնոջ։ Նրան ասել եք, որ որդին մահացած է ծնվել։ Դուք գաղափար ունեք, թե ինչ ցավ եք պատճառել։ Մենք չգիտեինք, կրկնեց Մարինեն, հեկեկալով։ Խնդրում եմ, հավատա մեզ։ Եթե իմանայինք, երբեք դա չէինք անի։ Արմանն ուզում էր հավատալ։ Շատ էր ուզում հավատալ, որ այն ծնողները, ովքեր իրեն այդքան սիրով էին մեծացրել, հրեշներ չէին։ Եվ նայելով նրանց հիմա, տեսնելով նրանց դեմքերի անկեղծ ցավը, նա հասկացավ, որ նրանք նույնպես զոհեր էին։ Սեփական ագահության զոհերը, այո, բայց նա մի համակարգի, որը շահագործում էր մարդկանց հուսահատությունը, թե հարուստների, ովքեր երեխաներ էին ուզում, թե աղքատների, ում երեխաներին գողանում էին։ Ես գտա իմ կենսաբանական մորը, ասաց Արմանը տեսավ, թե ինչպես է ցնցումը դրոշմվում երկուսի դեմքերին։ Նրա անունը Անահիտ է։
68 տարեկան է։ Ամբողջ կյանքը գրել է որդուն կորցնելու ցավը։ Եվ երբ ես նրան առաջին անգամ տեսա շահագործված նվաստացված մի շուկայում, իմ ներսում ինչ-որ բան ճանաչեց։ Իմ մարմինը գիտեր նախքան իմ միտքը։ Մարինեն ոտքի կանգնեց, ձեռքերը մեկնելով Արմանին։ Դու մեզ կթողնես։ Կգնաս։ Արմանը նայեց այն կնոջը, որը իրեն օրորել էր, երբ մղձավանջներ էր ունենում, որը խնամել էր իրեն, երբ հիվանդ էր, որը տոնել էր յուրաքանչյուր ձեռքբերում, կարծես իրենը լիներ։ Եվ զգաց, թե ինչպես է սիրտը կոտրվում։ Ես ձեզ չեմ լքի։ Դուք նույնպես իմ ծնողներն եք։ Ինձ մեծացրել եք, սիրել եք, տվել եք այն ամենը, ինչ կարող էիք տալ։ Բայց դուք պետք է հասկանաք, որ Անահիտը նույնպես իմ մայրն է։ Նա այն կինն է, որն ինձ կյանք է տվել, որը տառապել է ինձ համար 32 տարի։ Եվ ես այսուհետ ներկա եմ լինելու նրա կյանքում։ Ես կփոխհատուցեմ կորցրած ողջ ժամանակը։ Արթուրը ոտքի կանգնեց գրկեց որդուն, բացահայտ լաց լինելով։ Դա առաջին անգամն էր, որ Արմանը տեսնում էր հորը լաց լինելիս։ Ներիր մեզ, որդիս։ Հանուն Աստծո, ներիր մեզ։ Արմանը պատասխանեց գրկախառնությանը, Մարինեն միացավ նրանց։ Երեքը մնացին այնտեղ, միահյուսված մի գրկախառնության մեջ, որը միաժամանակ հրաժեշտ էր նոր սկիզբ։ Ինչ-որ բան կոտրվել էր, բայց ինչ-որ նոր բան նույնպես ծնվում էր։ Մի ընտանիք, վերակառուցված ճշմարտության վրա, որքան էլ այն ցավոտ լիներ։ Մինույն ժամանակ Լիլիթն ու իր թիմն անխոնջ աշխատում էին, հավաքելու բոլոր ապացույցներն ընդդեմ անօրինական որդեգրման սխեմայի։ Բուժքույր Սոնա Գորգյանի ցուցմունքը վճռորոշ էր։ Նա բերեց տասնամյակներ շարունակ թաքցրած գրառումներ, կեղծված անուններով էջեր, վճարումների անդորրագրեր, կոռուպցիայի մի ամբողջ ցանց, որը ներառում էր բժիշկների, հիվանդանոցի աշխատակիցների, իրավաբանների միջնորդների։ Սեդա Ղազարյանը ամեն ինչի կենտրոնում էր։ Նա եղել էր սխեմայի գլխավոր օպերատորներից մեկը, ստանալով հսկայական միջնորդավճարներ յուրաքանչյուր երեխայի համար, որին օգնում էր շեղել։ Եվ երբ սխեման բացահայտվեց, հիվանդանոցը փակվեց, նա կեղտոտ փողերն օգտագործել էր գումի շուկան գնելու համար, կառուցելով իր փոքրիկ շահագործման կայսրությունը ուրիշի թշվառության վրա։ Արմանը լիազորեց Լիլիթին բոլոր ապացույցները հանձնել դատախազությանը։ Գործողությունն արագ արդյունավետ էր։ Երեքշաբթի մի անձրոտ առավոտ Սեդա Ղազարյանը ձերբակալվեց իր սեփական տանը։ Հեռուստաղցիկները գրանցեցին այն պահը, երբ նա դուրս էր գալիս ձեռնաշղթաներով, դեմքը կարմրած զայրույթից նվաստացումից։ Գումի շուկան կնքվեց ամբողջական ստուգման համար։ Գտան բազմաթիվ անկանոնություններ, բաց էլեկտրական լարեր, վնասված կառուցվածք, անմխիթար սանիտարական պայմաններ, գոյություն չունեցող աշխատանքային պայմանագրեր։ Վայրը ժամացույցով ռումբ էր, որը սպասում էր պայթելու։ Բայց Արմանը չէր ուզում միայն ոչնչացնել։ Նա ուզում էր վերակառուցել։ Նա ուզում էր ճնշման այդ տարածքը վերածել արժանապատվության հնարավորությունների վայրի։ Նա հավաքեց շուկայի բոլոր վաճառականներին աշխատողներին մի ժողովի։ Շատերը վախեցած էին, կարծելով, թե կկորցնեն իրենց ապրուստի միջոցները։ Բայց Արմանն այլ ծրագիր ուներ։ Ես գիտեմ, որ դուք կախված եք այս վայրից, ասաց նա, կանգնած տասնյակ հոգնած հուսալի դեմքերի առաջ։ Եվ ես այստեղ չեմ եկել դա ձեզնից խլելու։ Ես եկել եմ ավելի լավ բան առաջարկելու։ Մանուկյան գրուպը կներդնի շուկայի ամբողջական վերանորոգման մեջ։ Մենք կարդիականացնենք կառուցվածքը, կապահովենք արժանապատիվ աշխատանքային պայմաններ, կստեղծենք արդար պայմանագրեր, համապատասխան աշխատավարձերով։ Եվ ամենակարևորը, դուք ձայն կունենաք։ Կլինի աշխատողների խորհուրդ, որը կմասնակցի բոլոր կարևոր որոշումներին։ Սկզբնական լռությանը փոխարինեցին մրմունջները, հետո ամաչկոտ ծափահարությունները, որոնք աճեցին մինչ դարձան հոտնկայս ծափահարություններ։ Տասնամյակների մեջ առաջին անգամ այդ մարդիկ զգացին, որ իրենք ոչ թե պարզապես դեն նետվող մասեր են, այլ իրավունքներով արժանապատվությամբ մարդկային էակներ։ Արմանը ստեղծեց խոցելի աշխատողների պաշտպանության հատուկ ծրագիր, առաջնահերթությունը տալով տարեցներին։ Եվ տիկին Անահիտն առաջին շահառուն էր։ Նա նրան չնշանակեց բարեգործական պաշտոնի, այլ իրական հարգված դիրքի, արտադրանքի որակի վերահսկիչ, օգտագործելով այն ողջ փորձը, որը նա կուտակել էր շուկայում աշխատելու տասնամյակների ընթացքում։ Պաշտոնի հետ եկավ արժանապատիվ աշխատավարձ, ամբողջական բժշկական ապահովագրություն իր թոռների համար, նոր տուն մի բնակելի համալիրում, որը Մանուկյան գրուպը կառուցում էր աշխատակիցների համար։
Դա առանձնատուն չէր, բայց մաքուր էր, անվտանգ 3 ննջասենյակով, ընդարձակ խոհանոցով փոքրիկ բակով, որտեղ Անահիտը վերջապես կարող էր տնկել այն ծաղիկները, որոնք միշտ երազել էր ունենալ։ Առաջին անգամ, երբ Անահիտը մտավ նոր տուն, նա չկարողացավ հավատալ։ Նա քայլում էր յուրաքանչյուր սենյակով, արցունքները հոսելով դեմքով, դիպչելով պատերին, կարծես պետք է հաստատեր, որ դա իրականություն է։ Տիգրանն ու Մանեն վազվզում էին սենյակներով, ընտրելով, թե որը ումը կլինի, ծիծաղելով մի ձով, որով տարիներ շարունակ չէին ծիծաղել։ Որդիս, ասաց Անահիտը, գրկելով Արմանին, ես այս ամենին արժանի չեմ։ Արմանը մոր դեմքը բռնեց ձեռքերի մեջ։ Դու արժանի ես սրան շատ ավելիին։ Արժանի ես խաղաղության յուրաքանչյուր օրվան, հանգիստ քնի յուրաքանչյուր գիշերվան, ուրախության յուրաքանչյուր պահին, որը գողացվել է քեզնից։ Եվ ես իմ կյանքի մնացած մասը կանցկացնեմ, ապահովելով, որ դու ունենաս այդ ամենը։ Տիգրանը մոտեցավ, դեռ մարսելով այն բոլոր փոփոխությունները, որոնք տեղի էին ունեցել այդքան կարճ ժամանակում։ Քերի Արման, ասաց նա, ձայնը տատանվող, կարող եմ քեզ մի բան խնդրել։ Ամեն ինչ։ Ես ուզում եմ սովորել։ Ուզում եմ սովորել, կրթություն ստանալ, կյանքում մարդ դառնալ։ Չեմ ուզում, որ տատիկն այլս մեր մասին անհանգստանա։ Արմանը ժպտաց, հպարտանալով այն զարմիկով, որին հազիվ էր ճանաչում, բայց արդեն խորապես սիրում էր։ Դու կսովորես, այո։ Երկուստ էլ։ Ես ձեզ կգրանցեմ լավ դպրոցում, կապահովեմ, որ ունենաք այն ամենը, ինչ ձեզ պետք է։ Եվ երբ ժամանակը գա, եթե դուք ուզենաք, տեղ ունեք մանուկյան գրուպում։ Բայց ոչ որպես լավություն։ Որպես ընտանիք, որը միասին աշխատուն կառուցում է։ Մանեն գրկեց Արմանին, իր կարճ կյանքում առաջին անգամ նա զգաց, որ ապագան սպառնալիք չէ, այլ խոստում։ Հաջորդ ամիսները խորը փոխակերպման ամիսներ էին։ Գումի շուկան վերաբացվեց ամբողջությամբ վերանորոգված, ժամանակակից կառուցվածքով, բայց պահպանելով այն հմայքն ու ինքնությունը, որոնք այն առանձնահատուկ էին դարձնում։ Աշխատողներն այժմ ունեին պաշտոնական պայմանագրեր, երաշխավորված իրավունքներ, անվտանգ միջավայր։ Արմանն իր ժամանակը բաժանում էր բիզնեսի իր գտած նոր ընտանիքի մեջ։ Առնվազն շաբաթը 3 անգամ ճաշում էր տիկին Անահիտի հետ, օգնում էր Տիգրանին մաթեմատիկայի դասերում, Մանեին տանում էր թանգարաններ զբոսայգիներ, որոնք նա երբեք չէր այցելել։ Եվ, զարմանալիորեն, կարողացավ կամուրջ կառուցել երկու ընտանիքների մեջ։ Արթուրն ու Մարինեն, սկզբնական ցնցումից հետո, խնդրեցին ծանոթանալ Անահիտի հետ։ Հանդիպումը սկզբում լարված էր, լի մեղքով վիրավորանքով, բայց Անահիտը, այն մարդու իմաստությամբ, ով չափազանց շատ է տառապել վրեժ պահելու համար, ձեռք մեկնեց։ Դուք խնամել եք իմ որդուն, երբ ես չեմ կարողացել, ասաց նա, ձայնը հանգիստ։ Դա չի ջնջում ցավը, բայց նա չեմ կարող հերքել, որ դուք լավ ծնողներ եք եղել նրա համար։ Գուցե մենք կարող ենք միասին նոր բան կառուցել։ Դա հեշտ կամ արագ չէր, բայց կամաց-կամաց վերքերը սկսեցին սպիանալ։ Երկու ընտանիքները սովորեցին համակերպվել, միավորված այն սիրով, որը բոլորն ունեին Արմանի հանդեպ։ Արմանի Անահիտի պատմությունը գրավեց լրատվամիջոցների ուշադրությունը։ Թերթեր, ամսագրեր, հեռուստահաղորդումներ ուզում էին պատմել այդ անհավանական վերամիավորման, ուշացած արդարության, տասնամյակների բաժանումը հաղթահարած սիրո պատմությունը։ Բայց հռչակից ավելի կարևոր էր իրական ազդեցությունը։ Դեպքը վերաբացեց հետաքննություններ այլ անօրինական որդեգրման սխեմաների վերաբերյալ։ Տասնյակ ընտանիքներ, որոնք նմանատիպ ցավեր էին ապրել, խիզախություն գտան ճշմարտությունը փնտրելու համար։ Ոմանք կարողացան վերամիավորվել, մյուսները գոնե պատասխաններ ստացան։ Եվ այն համակարգը, որը թույլ էր տվել դա այդքան երկար, սկսեց քանդվել, կտոր առ կտոր։ Շուկայում առաջին հանդիպումից 1 տարի անց Արմանը մեծ բացում կազմակերպեց։ Դա համայնքային կենտրոն էր կառուցված վերանորոգված շուկայի կողքին, որն առաջարկում էր մասնագիտական դասընթացներ, անվճար իրավաբանական օգնություն, հոգեբանական աջակցություն զբաղմունքներ երեխաների դեռահասների համար։ Կային համակարգչային սենյակներ, համայնքային գրադարան, արհեստների համար տարածք, խոհարարական արհեստանոցներ, նույնիսկ փոքրիկ մանկապարտեզ, որպեսզի մայրերն ու հայրերը կարողանային հանգիստ աշխատել, իմանալով, որ իրենց երեխաներն անվտանգ լավ խնամված են։ Դա իրականացված երազանք էր, մի տարածք, որտեղ համայնքը կարող էր աճել, սովորել ու ժեղանալ։ Ընտրված անունը հարգանքի տուրք էր, Անահիտ Սարգսյան համայնքային կենտրոն։ Երբ տիկին Անահիտը տեսավ իր անունը մուտքի ցուցանակի վրա, նա չկարողացավ զսպել արցունքները։
Անտեսանելիության մի ամբողջ կյանք լինելով ընդամենը մեկը բազմաթիվ մոռացվածների մեջ, այժմ նրա անունը փորագրված էր այնտեղ ոսկե տառերով, ներկայացնելով հույս արժանապատվություն հարյուրավոր մարդկանց համար։ Դա դիմադրության պատմության մի կնոջ ճանաչումն էր, որը երբեք լիովին չէր խոնարհվել, նույնիսկ երբ աշխարհը դավադրություն էր կազմակերպում նրան կոտրելու համար։ Բացման արարողությանը Արմանը բարձրացավ բեմ ելույթ ունենալու։ Նա նայեց հանդիսատեսին, տեսավ իր մորը, Անահիտին, նստած առաջին շարքում Տիգրանի Մանեի կողքին։ Նրանց հետում Արթուրն ու Մարինեն, Լիլիթն ու իր թիմը, շուկայի վաճառականները, հարանները, ընկերները։ Մի ամբողջ համայնք, որը փոխակերպվել էր։ 1 տարի առաջ, սկսեց Արմանը, ձայնը ամուր, բայց հուզված, ես մտա մի շուկա, գործարքներ կնքելու, գտա շատ ավելին։ Ես գտա անարդարություն, ցավ, շահագործում։ Բայց նա գտա խիզախություն, դիմադրություն, սեր։ Ես գտա իմ մորը։ Ես գտա իմ ճշմարտությունը։ Եվ սովորեցի, որ մեզնից ոչ ոք չի կարող իսկապես ազատ լինել, քանի դեռ մյուսները շղթայված են թշվառությամբ, ճնշմամբ։ Նա դադար տվեց, ուղիղ նայելով Անահիտին։ Այս կենտրոնը կրում է մի կնոջ անուն, որը երբեք չի հանձնվել, որը միայնակ կրել է աշխարհի ծանրությունը, այնուամենայնիվ պահպանել է քնքշությունը, արժանապատվությունը, հույսը։ Իմ մայրն ապացույցն է, որ անկախ նրանից, թե որքան ժամանակ է պահանջվում, ճշմարտությունը միշտ գտնում է իր ճանապարհը։ Եվ սերը միշտ հաղթում է։ Ծափահարությունները պայթեցին։ Անահիտը լաց էր լինում, գրկված թոռների կողմից։ Արմանն իջավ բեմից, գնաց ուղիղ նրա մոտ, երկար գրկելով նրան։ Մայր ու որդի, վերջապես միասին, վերջապես խաղաղության մեջ։ Այդ պատմությունը սկսվեց ցավով, բայց ավարտվեց քավությամբ։ Այն չջնջեց անցյալի տառապանքը, բայց կառուցեց մի ապագա, որտեղ այդ տառապանքը իմաստ ստացավ։ Որտեղ բացահայտված անարդարությունը վերածվեց փոփոխության շարժիչ ուժի։ Որտեղ սերը, նույնիսկ գողացված տասնամյակներ շարունակ թաքցրած, գտավ իր ճանապարհը դեպի տուն։ Արմանը գտել էր ավելին, քան իր ծագումը։ Նա գտել էր իր նպատակը։ Եվ տիկին Անահիտը, անհնարին ծանրություններ կրելու մի ամբողջ կյանքից հետո, վերջապես կարող էր հանգստացնել իր հոգնած ձեռքերը, զգալ մի գրկախառնության ջերմությունը, որին սպասել էր 32 տարի։ Շուկան վերածնվեց։ Մայրը վերագտավ որդուն։ Որդին գտավ իր արմատները։ Անարդարությունը պատժվեց, չարաշահումն ավարտվեց, սերը, վերջապես, հաղթեց։ Ոչ թե վրեժի, այլ ճշմարտության համար։ Ոչ թե փողի, այլ մարդկայնության համար։ Եվ այդ գրկախառնության մեջ, մոր-որդու միջ, Երանի երկնքի տակ, ապացույցն էր, որ երբեք ուշ չէ արդարության համար, երբեք ուշ չէ սիրո համար, երբեք ուշ չէ տուն վերադառնալու համար։ Պատմության ավարտը, սիրելի ունկնդիրներ, հուսով ենք, որ Արմանի տիկին Անահիտի պատմությունը խորապես հուզեց ձեր սրտերը։ Եթե դուք հուզվեցիք այսքան սպասված վերամիավորումից, արդարության համար պայքարից, բոլոր արգելքները հաղթահարող սիրո ուժից, թողեք ձեր հավանումը, բաժանորդագրվեք ալիքին, մեկնաբանություններում պատմեք, թե որ պահն է ձեզ ամենաշատը տպավորել այս ճանապարհորդության մեջ։ Արդյոք դա հանդիպումն է շուկայում։ Ճշմարտության բացահայտումը։ Մոր-որդու վերջին գրկախառնությունը։ Ամեն օր մենք բերում ենք այսպիսի լարված փոխակերպող պատմություններ, որոնք բացահայտում են մարդկային հոգու ամենախոր ճշմարիտ կողմը։ Բաց մի թողեք հաջորդ թողարկումները։ Սպասում ենք ձեզ այստեղ միշտ ավելի շատ պատմություններով, որոնք կհուզեն ձեզ սկզբից մինչ վերջ։